Բարի երեկո ձեզ, հիմա արագ ուղարկեմ և զրուցենք, մեկարգեմ, մեկարգեմ, sorry, okay. Շատ բարի երեկո ձեզ, հուսամ լավ եք, բարի երեկո, այսօր ուզում եմ որոշակի երևույթների մասին խոսել և որովհետև ես տեսնում եմ, որ կա այդ տենդենսը, որ մենք մտածում ենք իբրև թե մենակ Նիկոլն է դավաճան, Կոկոլը, sorry, էշի անունը պետք չի տալ, որ չորս չլնի, շատ էսպես սևեռված ձևով և այլն, ես ուզում եմ ձեզ ներկայացնել, մանավանդ այսօր որոշեցի հատուկ ձևով անպաշտպանության նախարարության Facebook-յան պոստերին հետևել, մի քանի տեղ կոմենտ գրել, շոշափել իրենց օգտագործած զոմբիների զարկերակը և այլն, ինչպես նաև կատաստրոֆիկ ուղղակի ԱԱԾ-ի հայտարարություն, ես դա անվանում եմ ապազգային վտանգի ծառայություն, որոնք նոր համար են հատկացրել, եթե դուք գերի ընկնեք թուրքերի կողմից, նրանք նոր հեռախոսահամար են հատկացրել, եթե հինն էիք սեյվ արել, անպայման փոխեք և նորը դրեք, և երրորդը կրկին օտարապաշտ, օտարածառա, օտարասպասարկու, օտար շահերի ջատագով նախագահի ինստիտուտի մասին եմ ուզում խոսել, նախագահի ինստիտուտի մասին եմ ուզում խոսել, մինչ բուն թեմային անդրադառնալը կապնվում են շատ նոր մարդիկ, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ միանում եք, մեծ խնդրանք ունեմ, նախքան կա մի կատեգորիա, ցավոք սրտի մեծամասամբ տղամարդիկ են, ինձանից շատ ավելի փոքր տարիքի, որոնք ես վստահ եմ դուք այտենց երևի ինչ-որ քաջ կարիերայի ճանապարհ եք անցել հաստատված մարդիկ եք զգում, այնքան որ դուք ինձ ինչ-որ խորհուրդներ եք գրում, ուրեմն խորհուրդ գրելուց առաջ նախ 2 տարի շարունակ կատարածս աշխատանքը դիտեք, ես իմ լսարանում չեմ սիրում ներս թողել մարդկանց, ովքեր առհասարակ կուրսի չեն ու սկսում են ինչ-որ խրատներ տալ, ում խանգարում են իմ էմոցիաները, դուք կարող եք ըմբոշխնել ձեր մեդիտատիվ, գերկազմակերպված, սևեռված մտքերի հանդարտությունը, վերանայելով ռոլիկներ, ինչպես են ոչնչացվում մեր հայ զինվորները, մեր գերիները, եթե դուք չունեք ցասում, ընդ որում մոտ սուքի ռեակցիա չի, էմոցիան ցասում է, վրեժ է, պահի օրհասական լինելու բացառիկ գիտակցում է, որը ենթադրում է, որ վայրկյան առաջ պետք է հեռացվի ողջ դավաճանական թավշյա իշխանությունը և վայրկյան առաջ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, սփյուռքահայերից յուրաքանչյուրի պարտքն է շտապ ձևով լծվելու հայրենիքի փրկությանը, ազգային փրկության շարժմանը միանալով։ Երբ որ ես տեսնում եմ ձեր լոքշ կոմենտները, որ դուք ձեզ կարծում եք ինչ-որ բաներ, որ կարաք ինձ ինչ-որ խրատներ գրեք, ես տեսնում եմ, որ ձեր խրատները դուք ինքներդ չեք կարողանում իրականացնել ձեր կյանքում ու հաստատված չեք։ Ու նմաններին, քանի որ ժամանակը սուղ է, կոնկրետ իմ անձնական ժամանակը սուղ է, ես սովորաբար հեռացնում եմ։ Երկրորդ կատեգորիան նոր միացողների, որոնց թվում է, որ շատ հապճեպ կերպով պետք է իմ մտքերը անպայման ռուսերեն թարգմանվեն ու ներկայացվեն իրենց Telegram կանալներով կամ որ իրանք իմ մասին ինչ-որ կարծիք են ինչ-որ տեղ գրում, ես ձեր էջերով, անձանցով չեմ կարա, ոնց ասեմ, ես ոչ մեկի ռասկրուտկայով չեմ զբաղվում, ինքս իմ անձը, իմ գործունեությունը ոչ մեկի էջերով ռասկրուտկայի չեմ ենթարկում, կտրականապես դեմ եմ դրան, խնդրում եմ այս մի պատեհապաշտ կատեգորիան էլ դուրս գա,
Եթե տեսնեմ որևէ կերպ օգտագործում եք որպեսի իմ անունը դնեք մեկ այլ օրակարգի հետ, ես այդ սխալից ցավոք սրտի գործել եմ, առաջնորդվելով նրանով, որ դիմացս հայ է, եւ իրենք հայ են, եւ այդպես բոլոր հայերով եւ այլն, չէ, բոլորի մոտ կան ինչ որ բիսեդիչներ настроения, որտեղ դուք կաք որպես խմբավորումներ կոնկրետ օլիգարխների ինչ որ ղեկավարների տնօրենության տակ դուք հետապնդում եք կոնկրետ ծրագրեր, ձեր կարծիքով այդ ծրագիրը ձեր կյանքի կուլմինացիան է, ձեր կյանքի, չգիտեմ, կրեշչենդոն է, no, ես այդպես կրեշչենդոներ չունեմ, չեմ հետապնդում, այդ առուները չեմ մտնում, այնպես որ որևէ մեկի մոտ որ կտեսնեմ իմ գաղափարը կամ ինչ որ տենց անկապություն գրված կամ իմ խոսքը այլ կերպ ներկայացված, ես իրենց եւս հեռացնելու եմ իմ Facebook-ից, որտեղ երբեմն դա անում եմ պրոստը ուշադրություն գրավելու ինչ որ տես թիվ հավաքելու համար, ու հատկապես եթե դուք հիմա եք դրանով զբաղվում, երբ որ մենք պատերազմի մեջ ենք, իսկ հիմա իմ համար պատերազմի մեջ ենք չի ավարտվել, ձեր համար դե չգիտեմ, դուք կարող եք տենց խոզի բուտ բան, դա առհասարակ մաքսիմալ անտանելի է։ Ուղղակի ժամանակի սողության պատճառով, եթե դուք հայտնվեք հանկարծ ինչ-որ տենց բլոկում, երրորդ անձանց մի խնդրեք, որ ձեր ոչ բարեհաջող մտքերը կրկին իրանց ինչ-որ միջնորդավորմամբ ինձ ուղարկեն։ Ես կարդացել եմ, չեմ հավանել, գտել եմ, որ դուք հետաքրքիր զրուցակից չեք ու հեռացրել եմ իմ Facebook-ից, դուք կարող եք դիտել YouTube-ում։ Իմ մտքերը ոչ մի ռուսերեն թարգմանված, ոչ մի Telegram կանալում չկա, արգելում եմ, եթե կոպի եմ տեսնում, հեռացնել եմ տալիս։ Այսքանը, փակենք։ Հիմա անդրադառնամ սարսափելի մի տհաճ երևույթի, որը կոչվում է, որ բոլորը սևեռված են, որ միայն Նիկոլն է, ես չեմ կարդում Նիկոլ, Նիկոլը իմ համար սատկած շուն անասուն դավաճան է, Նիկոլը այդ ամեն ինչ անում է կոկոլը, անունը մի գրեք խնդրում եմ, հա, իմ ֆիդում ոչ մի անուն, ես լրիվ այլ տեսանկյունից եմ այս ամենին նայում, այն տեսանկյունը, որով ես դիտարկում եմ Հայաստանը, Արցախը, հայությունը, կոչվում է օրհասական ցեղասպանություն, որի առաջին արարը տեղի ունեցել Արցախում, okay? Մնացածը ինչ ասեց կոկոլը, մոկոլը, պրիկոլը, կոկոլի կնիկը, այդ սաղ զրոյը, Հայաստանում կան տղամարդիկ ուժեր, խնդրում եմ կառավարեք այս ձեր կոկոլին, կոկոլին չի կարելի կարդալ, կոկոլի էջը չի կարելի բանի տեղ դնել, կոկոլին չի կարելի որևէ երևույթի անդրադառնալ, ինքը անասուն է, ինքը անասուն է, որը պետքա նոյեմբերի 9-ից ինքն իրան գյուլլած լներ կակ մինիմում։ Իմ էջում կոկոլի համար տեղ երբեք չի եղել, չկա ու չի լինելու։ Ես սա ասում եմ ամենայն լրջությամբ։ Ես չունեմ որևէ քաղաքական նկրտումներ, ես գեոքաղաքական վերլուծաբան եմ, պաշտպանության անպաշտպանության նախարարություն, այսօր որ Արծրունից, ստախոս Արծրունից, ու փչացած զենք Արցախ ուղարկած Տոնոյանի PR-ով զբաղված մնացորդ զոմբիներից, որ ուղարկել եք, որ իմ կոմենտի տակ գրեն, բայց դու ով ես, որ սենց խոսում ես, ուրեմն ես միջազգայնագետ եմ, վերլուծաբան եմ, գեոքաղաքական անցուդարձի, ինչը անպաշտպանության նախարարության առաջնային գերխնդիրն է, որը ինքը չի իրականացրել, դրա համար հիմա թուրքը մտել է Հայաստան։ Ես այն մարդն եմ, որ ձեզ ասել է ոնց անեք, որ թուրքը չմտնի Հայաստան, okay? Եթե դուք կողմ եք այնպիսի անպաշտպանության նախարարության, որը թույլ է տալիս, որ թուրքը մտնի Հայաստան, ուրեմն ես եւ դուք հայեր չենք։ Ուրեմն դուք պատրաստում եք թրքահպատակ դառնալ, իսկ ես ոչ, ես հայ եմ մնում։ Դուք թրքանում եք։ Ուրեմն որ գրում եք դու ով ես, ես հայ եմ, ես մշեցի եմ, ես Աննան եմ, դուք ով եք։ Թեման ես գրել եմ, վերնագիրը դրել եմ, ոչ մի շեղում ինձ հետաքրքիր չի կոկոլը ինչա գրել։ Ես թքած ունեմ, կոկոլի վրա, կոկոլին բերածների, կոկոլի ջուջուլը ուտողների, կոկոլի կնգավոչիլ աշխատողների, լֆիկ, գրզո, մրզո, տրզո, կրզո, ցանկացած հայ գործարար, ով որ կոկոլի կնգան փող ա տվել ձեռը, իշխանության ա բերել, իմացեք, զապաս 2-3 հատ կոկոլ էլ պատրաստ ունի պահած։ Ու ես թքած ունեմ այդ սաղի վրա, ինչ չափի գրանձիոզ մակարդակի դյադել եղածլնեն, գրոշ вам цена, եթե դուք Հայաստանի լուծումը տեսնում եք, դեր դիշովի ինչ որ Իսրայելա թուրքական զելկեքը առաջ տանելու ինչ որ տենց խթան, որովհետև դուք մեր երկիրը դարձրել եք թրքահպատակ երկիր։ Ողջ Թավիշը իրենից ներկայացնում է թուրքական խունտա։ Մեր երկիրը գերեվարված է, ինչպես որ մեր գերեվարման մեջ գտնվող տղաները, մենք բոլորս գերեվարված ենք թուրքական լծի տակ։
Չկա տարանջատում Թուրքիա եւ Ադրբեջան, նրանք այլևս մեկ պետություն են, որոնք հստակ ներկայացնում են իրենց տեսլականը, որ Երևանը դա հին ադրբեջանական քաղաքերի վան է, ողջ Հայաստանը ներկայիս տարածքով դա հին արևմտյան Ադրբեջանի տարածք է, արևմտյան Ադրբեջան, որը գրեթե 1 տարի առաջ ստեղծել է հիմնադրամ Թուրքիայում, ստեղծել է ապագա արևմտյան Ադրբեջանի այսպես կոչված կառավարություն, նրանց տրվել են հստակ գումարներ, տրվել է հստակ ռազմավարություն եւ այդ ռազմավարության իրագործողներից է ողջ Թավշյա իշխանությունը։ Եվ չկան կամա թե ակամա այս ծրագիրը առաջ տանողներ։ Բոլորը գիտակցված թե անգիտակից, ովքեր մասնակից են դավաճանական մեր երկրի սուվերենության վատնման, մեծ ցեղասպանության տանելու գործընթացին, բոլորը խունտայ են պրոթուրքական, որոնք իրականացնում են այդ ծրագրի իրականացումը։ Ես ուրիշ տեսլական, ով ում քայլներ, ում տատու քայլներ, ով էս մի նախկինին ավելի շատ էր ատում, քան այն մյուս նախկինին, ով ում հետ ինչ էր, այդ արդեն էական չի։ Եթե դուք ունեք այսօր փիլոնազրկված, պատվազրկված, չհոգևորական, սատանիստ մի անասուն, որի էջի վրա Լևոն Տեր-Պետրոսյանի անասուն ռոժնա, որը դեկտեմբերի 27-ին պատրաստվում է իբրև թե եկեղեցուն վրա երթ ենթարկել, այդ օրը ես սպասում եմ, որ Արցախի եւ մեր հողերի հետ էլ ինչ որ բան է կատարվելու, հա, այտենց պալեչկայի պես մի շեղում են։ Սա Լևոնա Նիկոլական, պանթուրքական ծրագիրն է, սիոնիստական համալրմամբ, որ իրագործվում է Իրանի դեմ հարձակում գործելուց առաջ։ Այսքան է։ Ես ուրիշ տեսլական, առավել ևս ներքաղաքական չեմ կարող տեսնել կապիտուլյանտ երկրում, որտեղ կապիտուլյանտ իշխանությունը դեռ իշխում է, դուք չեք կարող խոսել որևէ ներքաղաքական նախընտրանքներից։ Դուք չեք կարող ասել, այս ինչը սենց էր, ինչը նենց էր։ Կան հող վաճառածներ եւ կան հող չվաճառածներ։ Եվ պետական դավաճանությունը որևէ երկրի քրեական օրենսգրքում չունի իր ծանրության աստիճանով իրեն հավասար այլ ոչիր։ Դա ամենամեծ ոչիրն է բոլոր երկրների, բոլոր կայացած հատկապես պետությունների քրեական օրենսգրքերում։ Եթե մեր հասարակությունը կարողացավ այս բոլոր դավաճաններին հանձնել հողին, հողը հանձնելուց առաջ, մենք շանս ունենք դառնալու պետականություն։ Եթե չկարողացանք, մեզ կամ Թուրքիան է ուտելու, կամ Ռուսաստանը, կամ նախ Թուրքիան կուտի, հետո Թուրքիան Ռուսաստանը կհասնի այն պահին, երբ որ Թուրքիան արդեն իր ողջ հրեշային բերանով ամբողջ մարմինը կլանել է, մեկ ոտք է մնացել, այդ մի ոտքից մի քիչ այտենց կվերցնի, դենկա բաների վրա կլանիրովից կանի Ռուսաստանը, մի հատ նոր պուճուրիկ Հայաստան կսարքի, Ռուսաստանի կազմում ձեզ ոչ ոք չի հարցնի, Կարսը հայկական է, հայկական չէ, Նախիջևանի պատմություն, Արցախի պատմություն, Շուշվա պատմություն, ոչ ոք չի հարցնի, ինչպես որ մեկ դար առաջ են հարցրել։ Շատ շատերը հաճախ ինձ գրում եք, ասում եք, ինչու չես այսպես, որ դու սենց լուրջ ինտերվյու ես տալիս, ինչ չգիտեմ, ինչ է, երբ որ դու տենց կատակով, էմոցիաներով բան խոսում ես, տենց ավելի հասկանալի է, դուք թիվ տեսեք, երբ որ ես սկսում եմ այս ձևով բացատրել։ Որովհետև սերիալային մտածելակերպ է, որովհետև մեր ազգը զգացմունքների վրա գործող ազգ է, այսինքն իրեն կարող է, այսօր տեսնում եք, ասում եք կոկոլի ստատուս, կոկոլի կնիկը չգիտեմ ինչա դրել Արցախում եւ այլն եւ այլն։ Այս սա ձեր էմոցիաների վրա է։ Ես կյանքում չունեմ էմոցիոնալ ռեակցիաներ։ Ես ունեմ լուծում։ Ես տեսնում եմ խնդրեմ, ես գտնում եմ լուծում, տեսնում եմ խնդրեմ, գտնում եմ լուծում։ Հայաստանում դու չես կարող այդ լուծումը գտնել հայ ժողովրդի դեպքում, եթե դու իր զգայական ալիքների վրա չունես ներգործություն, եթե դու չես իրեն բացատրում, որ իսկապես սա իր զավակի համար է, որ իսկապես ես չեմ ուզում, որ թուրքը քեզ սպանի։ Այսինքն սա ես ոնց ասեմ, մաթեմատիկական լուծում եմ գտել, երբ որ ես այդ ձևով արտահայտվում եմ, իրենք այդ ձևով լսում եւ հասկանում են։ Եվ շատ մարդիկ այդ կերպ սկսել են այլ երկրների մասին մտածել, այլ քաղաքակրթությունների մասին մտածել, հասկանալ այս ամեն ինչի ինչի մասին է։ Այնպես որ ես չեմ մտնում ձեր մասնագիտական դաշտ, ես ձեզ չեմ ասում դուք ինչպես խոսեք։ Ես ձեր խոսալը չեմ տեսել մեծ մասին, այդպես գրողներիդ։ Մանավանդ որ գալիս եք այլ մասնագիտություններից, այսինքն եթե դուք այտենց այտիշնիկ ինքնահաստատված ինչ որ ջահել եք 30 քանի տարեկան, աստված տա մեկ կամ երկու երեխա ունեք, հա, մի տեսակ ես չեմ մտնում քո այդ ոնց ասեմ մենակյաց ինտրովերտ IT աշխարհ, ես քեզ չեմ ասում ինչը ոնց բրկես։
Okay? Դուք մի մտեք այն աշխարհը, որտեղ դուք չկաք։ Հիմա ես ուզում եմ խոսել ընդհանուր դավաճանական փաթեթի հիմնական ատրիբուտների մասին, որոնցից մեծ մասից ուշադրությունը փախած է եղել անպաշտպանության նախարարություն, ապազգային վտանգի ծառայությունը եւ նախագահի ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում դեռևս թղթի վրա Հայաստանի Հանրապետություն է գրված։ Այս բոլորը մտապահելով, որ 30 տարի շարունակ թուրքական իշխանությունները, ընդ որում կարելի ասել 100 տարի շարունակ թուրքական բոլոր իշխանությունները հետամուտ են եղել այն հանգամանքին, որ երբևէ Արարատ լեռը չի լինի հայոց զինանշանի վրա։ Երբևէ վերջին 30 տարիների ընթացքում Հայաստանի անկախության հռչակագիրը չխոսի հայդատի մասին, չխոսի արևմտյան Հայաստանի մասին, երբևէ մեր եկեղեցին չդիտարկվի, ընդ որում եկեղեցու առումով շատ հետաքրքիր ձևով համընկնում են Թուրքիայի եւ Իսրայելի իշխանությունների մտորումները, ռազմավարական, դավանաբանական, գեոքաղաքական հոսքերը ընդդեմ մեր եկեղեցու, այդտեղ շատ խորը մտածելու առիթ ունենք, որպեսզի մենք մեր հավատքից զրկվենք եւ չլինի հայկական եկեղեցի, այնպես որ ես տեսա այսօր ռուսական Telegram ալիքներում ռուս քաղաքագետների, ռազմագետների տարակուսանքը, որ հələ տեսեք Էրդողանը եւ Ալիևը քրիստոնյաների շնորհավորում են ծննդյան տոների արդիվ, ես ձեզ ասել էի նաեւ թուրքական ծրագրի մաս է ստեղծել այսպես կոչված իրենց սիրած հայերի խավը, ինչպես որ իրենք ունեն իրենց սիրած Здравствуйте, Зоя ջան, իրենք ունեն իրենց սիրած քրդերին, իրենց սիրած եզդիներին, իրենց սիրած հույներին, որոնց թիվը շատ փոքր է, որտեղ իրենց սիրելը շատ դժվար է, մեր հայրենիքները Հունաստանի եւ Հայաստանի հայրենիքների տարածքը ապօրինաբար զբաղեցրած, ինչպես որ Նիկոլն է ապօրինաբար զբաղեցնում վարչապետի աթոռը այս իշխանությունների համար թուրքական, այնպես որ Կալիսպերա մինա մոև Խարիստո Պարապոլիկ է Խրոնյա Պոլա Սիմերա, Կալա Խրիստույենա Θέλω να πω καλές γιορτές, αλλά έχουμε αυτό που έχουμε. Ուրեմն, տեսեք, իրենց ծրագրի մի մասը նաև մեր հավատքը վերափոխելը, ստեղծել իրենց սրտին հաճելի հայ քրիստոնյաների համայնքներ։ Ասենք ուդիներին, ասի, որ դադիվանքը ուդիներին է։ Ստեղծում է ինչ-որ ալբանական, քրիստոնեական եկեղեցու պատմություն։ Ամբողջ հայոց պատմությունը, հայ եկեղեցու պատմությունը վերագրում է այդ արհեստածին ֆորմացիային, որը 10,000 հոգանոց համայնք անգամ չի ներկայացնում եւ վերջին հաշվով առհասարակ փրկվել է թուրքական բնաջնջման ճիրաններից, հայերի եւ ռուսների զորամիավորումների շնորհիվ տարբեր դարաշրջանների ընթացքում, բայց փաստը ցույց է տալիս, որ մենք հանձին ուդիների ունենք բավականին ուխտադրուժ եւ մեջքից դանակ խրող էակներ։ Ուրեմն իրենք երբ որ այս ծրագիրը իրագործում են, իրենք ապրելյանը փորձեցին, որպեսզի տեսնեին որտեղ են ինչ որ այսպես վակուումներ, որտեղ իրենք կարող են ներխուժել, որտեղ են մեր ուժեղ կետերը, որտեղ են մեր թույլ կողմերը, եւ իրենք տեսան, որ մեր բոլոր կողմերը ուժեղ էին։ Դիվանագիտական կողմը ուժեղ էր, ռազմաքաղաքական որոշումներ կայացնող ուղղահայացը եւ հորիզոնականը տարբեր պետական գերատեսչությունների միջև զորեղ էր եւ ամենահզորագույնը Արցախի հանրապետություն, Հայաստանի հանրապետություն եւ սփյուռք երամիասնություններ եւ միասնականության զգացողություններ, ազգ, բանակ, հավատք, այս նաեւ երամիասնության կոնյունկտուրայով, որը ստեղծեց զորակայանների մոտ հրաշալի այսպես շարաններ տղամարդկանց, այդ կադրերը թրան ամբողջ աշխարհով եւ մենք ունեցանք իրապես քարորիա պատերազմ։ Նրանք հասկացան, որ այս միասնությանն է պետք խփել։ 2016-ից անդին Էրդողանի իշխանությունը ամեն ինչ սկսեց վարել այնպես իր լոբիստական հենքով, որպեսզի Սփյուռքը, Հայաստանը եւ Արցախը մասնատվեն։ Դա իրականացնելու համար թե Սփյուռքում, թե Արցախում, թե Հայաստանում իրենց հիմնական ներդրումը իրականացվեց այն ներուժի վրա, որոնք լևոնականներ էին։ Այդ իսկ պատճառով ես ամենաշատը քննադատել եմ լևոնական իշխանության ոճը, կրկին դարել եմ որպես գեոքաղաքական ռազմավարությունների վերլուծաբան, այլ ոչ թե Հայաստանի այսպես բնակիչները, բայց ինչ եկավ թալանեց, չգիտեմ ես տաքսու շոֆեր չեմ, որ այտենց խոսամ ու տենց ասեմ, վсё, հարցը փակվեց գնաց։
Այնտեղ մենք գործ ունենք իրապես այնպիսի արտաքին քաղաքական վեկտորի հետ, որը մեզ տանում էր դեպի պանթուրքիզմ եւ սիոնիզմ։ Տեսեք, սենց սիրուն որ բացատրում ինչքան քիչ նայող կա։ Հիմի սենց գոռալ ասի, ես դեռ հայվանի տիրոջ մերը, ես թաղեմ, ես դրա արևը ոնց է ինքը համարցակվում մեր երկիրը տվելա, խախտելա, սաղից ներվերը չեն կարում կնենք բան, հեսա թիվը կխփի։ 5 րոպե սենց խոսամ, թիվը կխփի։ Էսենք, մի հատ դուք տեսեք, էլի։ Դուք տեսեք ենթադրություն արեք, այնպես որ այսօր տենց մի քիչ տենց բան է, 4-րդ կուրսի դասընթացներ ենք այսօր անում կամ 5-րդ կուրսի, տենց քիչ են մասնակիցները եւ այլն եւ այլն։ Anyway, այդ պանթուրքիստական վեկտորը անպայման ենթադրում է, ուրեմն, այն ամենը ինչ որ նշեցի, ինչ ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, իր 100-ամյա պահանջատիրությունը, հա, երբ որ Կարսի պայմանագիրն է լրանում, Մոսկվայի պայմանագիրն է լրանում, ինքը Թուրքիան անթակույց ձևով շարունակաբար խոսում է Լոզանի համաձայնագրի մասին, որ այն ավարտվելու է 2023 թվականին եւ 2023 թվականին ընթառաջ Թուրքիայի իշխանությունը վարում է քաղաքականություն, ըստ որի իրենք դե ֆակտո ստեղծելու են այնպիսի ռազմավարական գեոքաղաքական իրադրություն այն բոլոր տարածքներում, երկրներում, որոնց հանդեպ իրենք հավակնություն ունեն, որ երբ որ այդ պահը հասունանա միջազգային հանրության տարբեր երկրների հետ նստել բանակցային սեղանի շուրջ, այդ ժամանակ կարող եք իհարկե ավելի որակով, իհարկե, ես այն մի ժամանակ էլ որ էմոցիոնալ խոսում եմ չեմ անում, որ մարդ հավաքվի, սիրտս իսկապես սենց լցված է լինում, շատ էսպես, բայց այսօր ուզում եի այս երևույթների մասին խոսել, ուրեմն իրենք ուզում են բանակցային սեղանի շուրջ նստած պահին ամեն տեղ ունենան մեկ բանակցային առավելություն հակառակ կողմի հանդեպ Արցախի 75%-ը Լիբիայի դեպքում ընդհակառակը Լիբիայի տերիտորիայի մեծամասնությունը գտնվում է Հաֆթարի ուժերի իշխանության ներքո, Տրիպոլին, եթե նայեք աշխարհագրորեն շատ ավելի փոքր է։ Իրենք ուրեմն Տրիպոլին են հարում, հա, այդ են օգտագործում, այսինքն իրանց պետք է ազդեցության լծակ այդ բանակցություններին ընթառաջ։ Դրա համար իրենց անհրաժեշտ է այդ ճաշ էփելու համար։ Ինչ ինգրեդիենտներ են պետք Թուրքիային։ Հայերը Հայաստանի դեպքում, Լիբանան, Սիրիա, Բանեսկոմ ենքում այդ երկրները Իրանը, Լիբիան, Լիբիայի Հաֆթարը այսօր շատ կոշտ հայտարարություն է արել, Հունաստանը, Կիպրոսը շարունակաբար կոշտ հայտարարություններ են անում, Հայաստանը ոչ մի հայտարարություն չի անում, դրա համար ես անվանում եմ անպաշտպանության նախարարություն, անվանում են ապազգային վտանգի ծառայություն եւ նախ ագահի ինստիտուտ Նիկոլն այտենց ինստիտուտ բառը տենց է խոսում, չէ՞, գեղցյան ասում ենք, արտը որ ինքը գեղցյա, պապու արտակնոցի արտաթորանքը, sorry։ Ուրեմն իրենց հարկավոր է, որ մենք ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվենք, որ ինքը Կարսի պայմանագիրը, որ պետք է լրանա կամ Մոսկվայի պայմանագիրը, չունենա ոչ մի Հայաստան, բանակցային սեղանի շուրջ, մաքսիմում բանը, նա ինքը եւ Ռուսաստանի Դաշնությունը մաքսիմում մեկ էլ Իրանը։ Այտենց Մենք չլինենք, կամ լինենք այնպես ոչնչացված, այնպես մեր միասնականություն, մեր ինքնություն եւ այլն, 15 թվականից հետո գիտենք, ով որ այդ ընտանիքների մեջ է մեծացել, մենք գիտենք ինչ վիճակի մեջ են եղել, մինչեւ այդ ուժդ հավաքես եւ այլն ոտքի կանգնես, քեզ ոչ մեկ չի հարցնում, տունդ որտեղ է, ցանկանում ես տունդ վերադառնալ այս կոմ, չէ, խուճուճի պես, այտենց էլի աներեսաբար, մի կողմից քեզ սպանում են, օրինակ այսօր Թուրքիայի իշխանությունները իրենց կողմից զավթված հյուսիսարևելյան, հյուսիսարևմտյան Սիրիայի տարածքներում գնացել են ու կոշիկ, հագուստ, ուտելիք են բաժանել սուննի սիրիացիներին, ում իրենք տնավեր են դարձրել, okay, եւ իրանք ապրում են պալատկաներում։ Այսինքն այն ինչ որ խուճուճ ուզում Արցախում անի, կստացի խուճուճը Արցախում ինչ որ այտենց հացատուն ունի, արցախցիներ ջան Գտեք իսպայտ զիմլի այդ հացատունը, ու այդ խայտարակ նկարները ոնց է խուճուճի իմ քայլը Արցախը ծախելու, Հայաստանը ծախելու քայլի հիմնադրամը, ձեզ տալիս գրեչկա ու չգիտեմ ինչ, թաղեք այդ գրեչկայի մեջ, այսինքն իր ռոժը վերցրեք ու թաղեք մեջը, թաղեմ ռոժը գրեչկայի մեջ, խուճուճ անասուն, դու խոսը Հայաստանի հիմնադրամի 170 միլիոն դոլարից, որովհետև դու այնքան չկաս, որ մեր անունից ինչ որ մեկին ինչ որ բան, էլի սենց անես, մի թողեք, որ ձեր ցավի վրա
PR-ի ձեր մարդասպանը, այսինքն մենք հələ Սիրիա չենք դարձել։ Հա? Իրանք այդպես են վարվում, մենք այտենց մնում ենք որբի կարգավիճակում, իրանք նստում են տորտի պես Հայաստանը կտրում են։ Դե ձեր հետեր իրանք ուզում են անպայման ռեժիմի փոփոխություն բերել Ռուսաստանի Դաշնությունում, ինչի պայմաններում կարող է մի հատ նոր Լենին հայտնվի, որ այդ Լենինից նոր, որը իշխանություն հաստատելու խնդիր ունի այս կողմեկում, ինչքան կարելի է շատ ավելի մեծ հողակտորները այտենց կպցնեն։ Ու քանի որ դե ռուսի դարդղրիմի վրա շատ է ցավում, Կենտրոնական Ասիայի վրա շատ է ցավում, միշտ զոհաբերում է Իրան հասկացող, իր ցավը կիսող քրիստոնյա հայերից, ասում է դե տվեք, в общем, ձեր հաշվին լավություն անենք, այս կոմենկում, մինչև մենք ստե հաստատվենք, ահա, տեսեք, այս պայմանագիրն է կնքենք, 60 տարի հետո, հետո 60 տարին անցնում է, լավ 40 տարի հետո, 100 տարի հետո կնայենք, էլի դուք ձեր տները ուզում եք վերադառնաք, թե չէ։ Իրենց պետք է, որ մինչև 2023 թիվ մենք որևէ պահանջատիրություն ոչ միայն, նույնիսկ եթե թղթի վրա կա լեգիտիմ, չմնա այն քաղաքական, ռազմաքաղաքական, դիվանագիտական, սփյուռքի եկեղեցու ողջ ներուժը, որը կարողանա Հավուր պատշաճի մասնակցել այդ բանակցություններին եւ ասել, գիտեք ինչ կա, մենք 100 տարի սպասեցինք, այսպես։ Ուրեմն սահմանը այս կերպ պետք է գնա։ Այսինքն մեզնից է չէ կախված, մենք ինչպես պետք է աշխատենք, ինչպես որ տեսակ, այս հսկայական, իսկապես մարդկային պատմության մեջ նախադեպը չունեցող տնտեսական հուժկու սանկցիաների, որը կոչվում է մաքսիմում ճնշումների քաղաքականություն ամենի կողմից Իրանի հանդեպ, այդպիսի պայմաններում անգամ դուք տեսնում եք Իրանի Իսլամական Հանրապետություն, որը այնպիսի դիվանագիտություն է վարում, այնպիսի ռազմավարություն է վարում, որ կարողանում է իր հիմնական հիմնասյուն հանդիսացող իր շահերը շարունակաբար դնել բանակցային սեղանին եւ շարունակաբար ունենալ ներգործության լծակներ այն բոլոր հակառակորդ կողմերի վրա, ովքեր բանակցային սեղանի շուրջ կարող են իրենից ավելին պահանջել, քան ինքը պատրաստ է տալու։ Այսինքն այս ամենը իրապես դիվանագիտական եւ ռազմավարական հմտությունների ճիշտ համադրման աշխատանք է ենթադրում։ Եթե դու կոտորված ես, եթե դու ջարդված ես, դու ինչպես ես այդ աշխատանքը վարելու։ Բնականին դու չես կարողանալու եւ դա է իրենց նպատակը։ Եվ այդպես է, որ Սորոսը, որի գործունեությունը արգելված է նույն Իսրայելում, նույն Թուրքիայում, այն ինչ վերաբերում է Հայաստանին իրենց գործողություններին, երկու երկրներից էլ այնտեղ կան ուղղակի ներգործողներ եւ աջակիցներ։ Ես մի քանի օրեր առաջ դրել է էջիս վրա ռուսերեն լեզվով հրաշալի վերլուծություն այն կազմակերպության, այս էլ պաշտպանության նախարարություն, ձեր զոմբիները որ գրում են, էսավ այս աղջիկը, ուրեմն ես աշխատել եմ միջազգային ճգնաժամային խմբում, որտեղից որ իմացել եմ այդ պլանները այդ դեռևս 2005 թվականին, այդ աղջիկը այդ կառույցում աշխատողն է ու կբացեք կտեսնեք այդ ամբողջ վերլուծությունը, ես կգցեմ այս նյութին եւ բոլորիդ մաքսիմալ կխնդրեմ, որ հակառակ որ ինքը շատ երկար է, ինքը հստակ այնքան բան, այնքան կոնյունկտուրաներ ձեզ կներկայացնի։ Ամերիկյան դեմոկրատների ներազդեցությունը, եվրոպական տարբեր ուժերի հետ, որպեսի նատոյական ծրագրերը առաջ բերվեն, ինչպես է համադրվում ԱՄՆ-ի, Բրիտանիայի շահերը, Իսրայելի եւ Թուրքիայի շահերի հետ։ Մի կազմակերպության պատմություն կարդացեք հոգաբարձուների խորհրդի կազմը, կարդացեք կազմակերպության ծագման առաջին գործունեությունների մասին, առաջին այդ կոնֆլիկտները, որոնք իրենք այսպես ասած կառավարելի են դարձրել եւ այլն, կհասկանաք ինչի հետ գործ ունենք։ Այսինքն այնտեղ օրինակ ստեղծվել է Թուրքիայում նախկին ԱՄՆ-ի դեսպանի կողմից։ Այսինքն դա ահագին բան հուշում է, չէ՞ մեզ։ Պետք է հասկանանք, որ մենք պետք է ունենանք հակազդող լծակներ այդ երևույթներին եւ ողջ ներքաղաքական դաշտը ուղղակի IQ-ով կարող է շատ արագ աճել, պետականամետությամբ շատ արագ կարող է աճել, երբ որ մենք իրապես ազգային անվտանգության տեսանկյունից հասկանանք, թե այս հետաքրքիր միջազգային լոբիստական ցանցում ներգործություն ունենալը ինչպիսի ռեսուրս է պահանջում, ինչպես դրան դիմակայել։ Մենք միանգամից կմիաբանվենք։ Այդ իսկ պատճառով ես մաքսիմալ քննադատաբար եմ վերաբերում ցանկացած ներքաղաքական չափից դուրս
մեծ զեղումներին, այսինքն դուք իմ էմոցիաներից եք բողոքում, բայց դուք այս իմ տեսանկյունից փորձեք տեսնել այն փոքր բազարները, որոնք Հայաստանի Հանրապետության կուսակցությունները իրար մեջ ունենում են։ Это буря в стакане, ինչը իմ համար, որպես իմ համար, իմ տեսանկյունից աններելի բան է։ Որտեվ ես տեսնում եմ, որ մենք այսպես ծովում անպաշտպան լողող բաժակ է, որի մեջ ինչ որ քանակության ջուր է, այնքանով որքանով ինքը կարա դեռևս չսուզվի է ծովի մեջ, ու ինքը երբ որ սկսում է տատանվել, այդ ներսի զեղումներից այսքան ջուրը, հա? Ինքը սկսում է եռալ, ու այդ գավաթը խորտակում ու բոլորից ջնջվում ենք։ Ես դա շատ հստակ եմ տեսնում։ Տեսնում եմ որպես մասնագետ, երբ որ իմ ազգին է վերաբերում, ես չեմ կարա չլացեմ, ես չեմ կարա չտեսնեմ, որ սրանից, որ սա կյանքեր է խլելու։ Դուք ինձ կարող եք բացատրել, երբ որ դուք հասկանում եք, որ կյանքեր են խլելու, ու հետո որ այդ կյանքերը իրապես խլվում են։ Ինչպես կարելի է հանգիստ նայել այդ ամեն ինչին։ Կամ սսկվել ու գնալ սքի, եթե դու դեռ վրեժը չես լուծել, եթե դու հարցերը չես կարգավորել։ Մենք մինչև 2023 առնվազն 2025 գլուխներս բարձին դնելու իրավունք չունենք։ Բա դրան պետք է պատրաստել այս ինստիտուտը։ Ու դրա համար ես ուզում եմ խոսել, որ ոչ միայն Նիկոլին են վերբով կարել, այլ իրենք ողջ այս սորոսական ցանցով խցկվել են թե պաշտպանության նախարարություն, թե ԱԱԾ, թե եկեղեցի։ Ռեկատուներ, այս ժամին ես հիմա քթեմ, որ սաղդ պտի տնից դուզ գա կարա։ Կներեք էլի, լկստվածները։ Sorry։ Ոնց ես գնում համաձայնվում են, մի հատ ուրիշ սենյակից գալիս եմ, всё, Աննան լայվ ա մտել, ուրեմն նահարամ ենք մի հատ լայվը։ Չեմ հենելու, ինչ ուզում եք եղեք։ Sorry։ Մի բողոքի։ Սաղ սեղանի տակ են 4 կատու մի հատ շուն։ Զիզի չի խոսում, այս վիճակներն է, ու չեմ ուզում ես վեր կենամ, anyway, իրենք ներթափանցում են այս բոլոր կառույցները, ու դուք տեսեք ինչպիսի սատանայական մեթոդաբանությամբ, այսինքն նույն Վաղարշակ Հարությունյանը, Լևոնի ժամանակ, Լևոնի դավաճանական գործողությունների հրովարտակների իրականացնողը, որին ռազմաճակատի դաշտում, ռազմաճակատի լեռներում գործողություններ իրագործող գեներալները հերո են պահում Շուշիից, Արցախից, Քելբաջարից, մյուս տեղերից։ Այսինքն օֆիսային առնետերն է։ Բայց անում էր են ինչ որ խոսքի իժոն խուճուճի համար, մի քիչ ուրիշ պատեքստով, բայց այտենց։ Իժոնն էլ էր Լևոնին ծառայում։ Ու Քոչարյանը իրան պագոնազուրկ էր արել։ Որտեվ կարելի է ստեղ լիքը ռուսերեն 3 տառանոց բառեր դնել, էլի։ Վաղարշակ Հարությունյանը, այդ հատուկ նրանց համար, ովքեր այսօր պաշտպանության նախարարության խայտարակ պոստի տակ, պոստը հետևյալն էր, որ այսօր զորավարժություն է եղել հոբ համակարգերի հետ կապված։ Իրանք ինչ-որ տենց հոպի մասին են հիշել։ Ու ես ընդե գրել եմ, ասում եմ, այդ հոպով բայրակտարին խփեցիք, թե բայրակտարը ձեզ խփեց։ Ունդեղ եկել են վիրավորված զոմբիներ ամենայն հայոց եւ ասում են, դու ով ես, որ մեր հայոց բանակին բան ասես։ Ես են Աննան եմ, որ ասում որ ձեր հայոց բանակի գլխին թուրք է նստած, այ հայվաններ։ Ու եթե դուք այդպես պատասխանող շունշան որդի եք, Թուրքիայի Ադրբեջանի պաշտպանության նախարարությունները ամեն օր Հայաստանի հասցեին հսկայական հայտարարություններ են անում, չի գնում ընդ պատասխանեք։ Ընդ ձեր քիրվաներն են, ես ձեր քիրվան չեմ, թքեմ ես ձեր երեսին։ Ինչի է պաշտպանության նախարարությունը, պաշտպանության նախարարություն, բացատրում եմ։ Հակաօդային պաշտպանության համակարգն է հոպը։ Այն, որ պետք է աշխատեր, որպեսզի բայրակտարները մեր տղաներին չխփեին։ Թուրքերը ռազվեչիկ բայրակտարը նախ եւ առաջ օգտագործել, ռազվեչիկ դրոն են ուղարկել։ Հետո մեր դավաճանական Վաղարշակ Հարությունյանի բանակը ռազվեչիկ դրոնի ուղղությամբ հարված է իրականացրել։ Այդտեղով իրանք իմացել են կոնկրետ որտեղ է, կոնկրետ կոորդինատը հոբ համակարգի, ու մի հատ ուրիշ է եկել ու խփել է այդ համակարգը։ Ու տենց մեր օդը դարձել է անպաշտպան, ու տենց մենք ունեցել ենք տղաներ, ովքեր պրոստը մսաղացի պես մինչև հիմա
Արդեն Ադրբեջանին ծախված Արցախի հողերում իրանց մարմինները փռված է։ Այդ է ձեր պաշտպանության նախարարությունը։ Ու այսօր իրանք պոստ են դնում, այսօր իրանք հոբ համակարգով զորավարժություններ են արել, թքեմ ես ձեր երեսին։ Ողջ հոբ համակարգը Ղափանին էլ հետը, Հայաստանին էլ հետը, Սյունիք, Մեղրի, Ղափան, սաղ դեակտիվացրել են, սաղ, ոչնչացրել է թշնամին։ Որովհետև Տոնոյանը պատրոն Դավոյի միջոցով արել է փչացած զենք, որը պետք է իբրև թե այդ օդը պաշտպաներ, ու չի պաշտպանել։ Որովհետև այդ ամբողջ ընթացքում Կոկոլ Անասունի ռազմական գծով խորհրդականը եղել է այդ Վաղարշակ Հարությունյանը։ Ու այսօր եթե ձեր պատրոն Դավոն թռած է, Տոնոյան Դավոն թռած է, Արծրունը գիտական աշխատանքով է զբաղվում, իրա լափառաշանասուն սուտասուն դավաճան հայվան բերանով։ Իսկ հադրուցի Շուշան Ստեփանյանը նի սլուխը, նի դուխը, չգիտենք որտեղ է։ Եթե սաղ տշված են, ու Վաղարշակ Հարությունյանը Կոկոլի հետույքից կառավարականից դուրս է եկել, մտցվել անդե վերևը, այն գեներալների գլխին, ում Տոնոյանը ոչ ամբողջությամբ, բայց հասցրել է ինչ-որ տես թուլացնի, այդ չի նշանակում, որ մենք հիմա դարձանք պուպուշ, հիմա փոխեց Կոկոլը, գումարելների տեղը փոխեց, դարձանք ուրիշ, այդ մենակ զոմբի ֆեյք աննասունները կարային ուրիշ ձև մտածեին։ Այդ է ստացվում, այդ է Վաղարշակ Հարությունյանը, ու մեկը գրել է, որ մրցույթ է այսօր հայտարարվում, որտեղ PR են անում, իրենց մոտ գիտեք ինչ է, ինքը պաշտպանության նախարարությունը, ԱԱԾ-ն ու բանը, նախագահի ինստիտուտը խուճուճի պես լծված են այն աշխատանքին, ուղղակի միշտ ես խուճուճ անասունից, Կոկոլից ու Կեկելից եմ խոսում, իրանք դե Չաուշեսկու են, այդ մենք հաստատել ենք, ձեզ գյուլելը քիչ է, ձեզ գյուլելը կոմպլիմենտ է։ Իրականում ես ուզում եմ դուք երկար դատավարություն անցնեք, ցմա ասածկեք ամենաշվեդական որակի բանտում, ու մենք ամեն եկող ՆԱՏՕ-ի անդամ երկրներից, որ գալու են ձեզ բան անեն, տեսնեն մենք ինչպես ենք հարգում մարդու իրավունքները, մենք ձեր բանտախցերը իրաց ցույց տանք։ Սա Շուշա բանդից դուք ներսում նստած թրքերով, նայելու եք մենք ոնց ենք հայերով մեր երկիրը կառուցում։ Անենց հզոր պետություն պետք է լինի, որ դուք նեղեք ու սալկեք այդ բանտում ցմա։ Բայց ձեր սաղ կյանքի ունեցած չունեցած, որտեղ ուտեք, մանգակ, ֆրակ հագնեք, ձեր երեխեքն են վճարելու։ Իմ ուզածումը տենց է, գյուլելը շատ մարդասիրական է, պետք չի այդքան մարդասիրաբար տրամադրված լինել իրանց հանդեպ։ Գրել են, որ իրանք ուրեմն բոլորը ձևացնում են, որ ոչ մի բան չի եղել։ Այսինքն բրիտանական թագուհին ոնց է, Դիանայի սպանությունը պատվիրում է, այդպես մի քանի օր ցույց են անում, հելում է դրանից հետո մի երկու ամիս հետո բան, նրանց կարետայման է գալի, ոչ մի չի եղել, ես մարդ եմ սպանել, ապացուցի, ես տենց բան, խուճուճի վրա կարանք ապացուցենք, Արմեն Սարգսյանի վրա կարանք, սաղի վրա էլ ապացուցված է, բայց այստեղ մի հատ սատանիստական, քանի որ բրիտանական թագը սատանիստական կանոններով այն կառավարվում, ես առաջ չափազանցության եմ ասում, ով էլ որ դե ապացուցի Վանեսյան գնում եք Google-ը թող ձեզ ապացուցի, եթե տուպո եք ձեր վրա Google-ն էլ անհույս, իրենց մոտ կա այդպես, գործել մեծ ոչիր, ամբողջ Թուրքիան է տես, չէ, Աթաթուրքը, սա հայերի սպանում է, հետո բանից, որփանոցից մի հատ հայ աղջիկա որդեգրում, ուր գնում է վիզիտնե կարտոչկա, այդպես ցույց է տալիս։ Ամեն նացիստ ուներ իր սիրած հրեան, ու իր սիրած ռուսը, ու իր սիրած գնչուն։ Այդ սատանիզմը, այս ոչրագործի հոգեբանությունն է, փսիխապատ են իրանք։ Ես առանց կատակ եմ ասում, ես որ էմոցիաներով սկսում եմ պատմել, ուզում եմ այդ էմոցիան փոխանցեմ մարդկանց, որ իրանք պաշտպանված զգան, որտեվ պետք է տեղեկացված լինել ինչի է, բայց հիմա ես կոնկրետ մասնագետ ասում եմ, կա փսիխոպատ վարքագիծ այս իշխանության կողմից, ըստ որի իրենք ձևացնում են, որ ոչինչ չի կատարվել, կարելի է գնալ և Ստեփանակերտի կենտրոնում դնել ծառ, տոնածառ, դնել թրքական որակի պալատկաներ ու ասել ես եկել եմ ձեզ ձրի հաց տամ։ Ես թագուհի եմ, որը հոգում է ձեր մասին։ Խուճուճը միջնադարում է լոմկվել ընգել, չգիտեմ, ընդ երևի թագուհիները սաղ հետ պարկում էին, դեղ բան էին ասում են հաշճուն են ուտել տորտ տվեք թող ուտեմ բան, անասուն է ինքը, փսիխապատկա է, անասուն է։ Ու իրանց սաղի մոտ այդ նույն լինիան է, երբ որ ինձ ասում են բրիտանա-թուրքական ինչ ասել է,
ասել է որ այդ MI6-ի մի հատ ուրիշ հոդվածել է գրել, դրել է Tavistock ինստիտուտը որ դրել եմ, այնտեղ Beatles-ի օրինակն եմ բերում, իրականում այդ ամենաթեթև օրինակն է կոլեկտիվ հոգեբանական ներազդեցության մի ամբողջ մատրիցա, որով դու կարաս զոմբիացնես ամբողջական ազգեր, դու գաս իրան կոտորես, հետո գաս ասես «Я твой добродетель». Դու կարաս Չինաստանին օփյումային պատերազմներով բերես կատաստրոֆիկ գենոցիդային կարգավիճակի ու ասես եկել եմ քեզ փրկեմ։ Հեգելյան դիալեկտիկա։ Դու համար ապրում ես, գալիս է քո կյանքում պրոբլեմա ստեղծում, ինչեւ սատկելդ գալիս է, դու գալիս ասում ես լուծում եմ գցե քո համար։ Ախպեր ջան, դու պրոբլեմը մի ստեղծի ու լուծումը դե քեզ պահի։ Եթե դու ես ստեղծել պրոբլեմը, դու վերջին մարդն ես, որ պետք է գաս այդ լուծես։ Այս իշխանության պսիխոպաթիան անգլո-թուրքական, այդ աթաթուրքական, Էրդողանը քաղաք չի թողել, գյուղ չի թողել, որտեղ ինքը մարդկանց մասսայական ռեպրեսիաների չի ենթարկել։ Ու թուրքական ողջ հետախուզական ապարատը, ողջ կոնյունկտուրան, կոնցեպտը вообще իրանց անվտանգության համակարգի լրիվ բրիտանական ուստավով ստեղծված այն հանգամանքով, որ դա ՆԱՏՕ-ի անունից հայկական ու հարավային սահմանների կողմից ԽՍՀՄ-ին հակազդող թիվ 1 ուժը պետք է հանդիսանար։ Եվ ուրեմն դու պետք է հասարակությանը պահես որոշակի որակի մեջ, որպեսզի ինքը այդ հոգեբանական այդ ռիվոկի պատրաստ լինի, ընդդեմ ԽՍՀՄ-ի, ընդդեմ Ռուսաստանի, ու այդ ծրագիրը ուժի մեջ է։ Նույն բրիտանական ծրագիրը ուժի մեջ է։ Ու իրենք հիմա բոլորը ձև են տալիս, օրինակ այն օրը, որ Արմեն Սարգսյանը հանդիպել է Կոկոլի հետ։ Թագու ու Թաշկինակը հանդիպել է Կոկոլի հետ։ Մեկ շաբաթ անց այն հանգամանքից հետո կամ 1.5 որ ասել է հրաժարական պետքա տաս, որտեվ ինքը մտածում է, որ տարածքը ազատ է, որ իրանք վտանգ չունեն այլևս։ Իրանք կարան հանգիստ իրագործեն իրենց ծրագիրը։ Այսինքն քեզ սպանել է, քո երեխեքին կորոնավիրուսով, տնտեսական կատարյալ անկմամբ, քո շրջափակմամբ, պարտվողական պատերազմով դիտավորյալ ծրագրավորված, քեզ կսպանի, քեզ կսնանկացնի, ինչպես որ Լևոնն էր ժամանակին, բայց կգակասի ես քո փրկիչն եմ։ Ես քեզ սովածացնում, սատկացնում, արտագաղթացնում, մորթում եմ, որտեվ ես քո լավն եմ ուզում։ Ու պաշտպանության նախարարությունը այսօր դրել է օրինակ հայտարարություն, իրանք սննդով բանակի սննդով ապահովող բան են ուզում, տենդեր են, մրցույթ են բանարել։ Այն հանգամանքից հետո, երբ որ իրենք բացեի բաց այնպիսի ընկերություն էին բերել աշխատացրել, որը Կլուբնիկով ռեկլամ եղավ, ինչ որ չգիտեմ ինչերով, որը չէր հասկանում, ինչ բանա պալիվայա կուխնյա։ Պատերազմի ժամանակ սնունդ եղել է, իրանք չեն կարողացել հասցնեն ճակատին։ Իրանք սենց ոնց ասեմ, իրանք ձևացնում են այսօրվա Վաղարշակ Հարությունյանի, այսինքն կատարված կապիտուլյացիայի համահեղինակներից, սցենարիստներից մեկի ուղղորդությամբ, Պաշտպանության նախարարության էջը Facebook-ում ձևացնում է, որ ոչ մի բան չի եղել, վերադառնում ենք խաղաղ կյանքի։ No, not with you։ Եթե դուք եք պարտվողները ձեր օնիկը, մոնիկը, չգիտեմ ինչիկը, ու դուք այնպիսի գեներալների եք հեռացրել աշխատանքից, 2 տարի շարունակ ստիպել եք, որ իրենք հրաժարականներ տան, որտեղ իբրև թե իրենք վատն էին, դուք պարտվողական պատերազմով ապացուցեցիք, որ դուք շատ ավելի վատ եք, դուք պետք է ռադներդ քաշեք, դուք ասում եք իրանք վատն են, պետք է գնան, դուք վատերի վատն եք, ինչի չեք գնում։ Այսինքն ես դրան պաշտպան եմ, որովհետև շարունակաբար Ադրբեջանի, Թուրքիայի պաշտպանության նախարարություններից գալիս են սպառնալիքներ, հայտարարություններ։ Ադրբեջանցի զինվորը մտնում է երբևէ Ադրբեջանի տարածք չհանդիսացած հայկական գյուղեր շրջաններ, դնում է դրոշը, տանկով քշում է, տանկով խփում գցում է որոտան ցուցանակը, գալիս է Սևանա լճից, չգիտեմ քանի 100 մետր անկում վիդեո է նկարում։ Պաշտպանության նախարարությունը չի պատասխանում, պաշտպանության նախարարությունը զորքերին է հետականչում դիրքերից։ Դիրքապահ քաղաքապետներին պաշտպանության նախարարությունը թույլ է տալիս, որ իրանց շիզիկ անասունը ուղարկի ինչ-որ քննչական կոմիտե,
Որտեվ վաղարշակն ու կոկոլը ֆրչաջի են արաբերեն ասած, մեկը մյուսին մեջ գքերեն գոր ֆրչայով։ Իրար հետև մտածեմ ոբշիմ։ Այսինքն մենք անպաշտպան ենք ու իրանց էջում, եթե դու ինչ-որ բան ես գրում սարկազմով, իրանք ասում են չէ որ մենք արդեն խաղ ժամանակում ենք այուսին ադու մտենց գրում։ 20 կիլոմետր երեք գրել են մի քանի 100 մետրի վրա, ադրբեջանցիները որ դրել են երեկվա ռոլիկը, այսօր 20 կիլոմետր են գրել, բայց դա մեկը շատ ճիշտ գնահատական էր տվել, որ գրադի հարվածը 40 կիլոմետր դիստանցիա ունի։ Հետո Այսինքն մեր այդ բոլոր ռազմավարական կետերը գտնվում են, մեր բոլոր բնակավայրերը եւ ռազմավարական օբյեկտները գտնվում են ուղղակի թուրքական թիրախի տակ։ Դա է ինձ պաշտպանության նախարարությունն է, դա անպաշտպանության նախարարությունն է։ Այնպես որ անպաշտպանության նախարարություն ստվերում վերընկած արծրուն երկու ծյով, ես չեմ ուրեմն դու չպետք է ազատ լնես, դու պագոնազուրկ վաղարշակ վաղոբիձ անասուն Ջայլ տղեկի կյանք կերած, գերիների հարցը, մեր սահմանների հարցը այլ երկրների վրա թողած լապարոշ բերած սապոն անասուն, դու չփորձես, ոչ Facebook-ում ինքնահաստատվես ու քեզ ձև տաս, իբր թե ամեն ինչ օքեյ է, մենակ սննդի մատակարարի ու հոպի հարցն ես, են էլ դու, որտև դու գիտեիր ինչ է կատարվում, դու եղել ես խորհրդական կոկոլի, Դու էլ պետք է գյուլլևես ռադդ քաշես գնաս, բայց դու անարժանապատիվ շան թուլա ես։ 90-ականներին մեր գլուխը կերած շան թուլա ես։ Այն ինչ որ կատարվում այսօր, Լևոնը ուզում էր իրականացնել այն ժամանակ, ու Վազգեն Մանուկյանը չի թողել։ Ու բոլոր հակավազգեն մանուկյանական աննասունությունները որ տեսնում եք, իմացեք որ լևոնական ձեռագիր է, էդ է իրանց վախը։ Երբեք Իսրայելը եւ Թուրքիան այս ծրագրին այսքան մոտ չէին եղել։ Երբեք բրիտանական կայսրությունը այս աստիճան Ռուսաստանի Դաշնությանը եւ Իրանի Իսլամական Հանրապետությանը այս աստիճան թույլատրած չէր եղել։ Երբեք։ Այս գրանձիոզ մեծ պրոյեկտի արշինով իրանք իրանց չափում են մեր ազգի թիվ 1 դավաճանները։ Իրենք մեզ վերագրում են անհասկացողների տիտղոս, որ իրենք գլոբալ չգիտեմ ինչ շարժերի մեջ են, а мы, оказывается, тупые, не понимаем. А я тупая дуеска вахко шум вաղո։ Այս մեծ ծրագիրը, որ ինչպես որ անցյալ դարում չգիտես ինչու պահանջում է, ամենակիչը 1 միլիոն հայերի կյանք, անցյալ դարին 1.5 միլիոն, իրականում ասում են ավելի բարձր է եղել թիվը 3 միլիոն։ Հետո դե մենք թույլ ենք, մենք չկայինք բանակցության սեղանի շուրջ, այլ երկրներ գցեցին բռնեցին, որոշեցին 1.5 միլիոն հայի վրա բարիշեցին։ Մենք ավելին ենք եղել, եւ այսօր էլ հայը կա Թուրքիայում, հայ տատուց եւ հայ պապուց ծնված հայը կա այնտեղ, որի ստիպողաբար ասում են թուրք եղի, որտեղ Բրիտանիային պետք է բռնապետական Թուրքիա, որտեղ ինքը պետք է Չինաստանին կզացնի, դուք կզի այդ տադի, իսկ տադու հետույք բնակ Արմեն Սարգսյանը վաբշե պետք է կզվի այս երկրում։ Այդ են իրանք անում։ Նույն վաղարշակը համահեղինակն է մեր բոլոր զինվորների մահերի։ Երբ որ դուք գերեվարվածների անհայտ կորածների ծնողներ գնում եք վաղոյի ղեկավարության պանայում ասելու որտեղ են ձեր երեխեքը, ինքը համահեղինակ է եղել նրան, որ ձեր երեխեքը կորեն։ Եվ այո, սա քաղաքական հարց է, սա համազգային հարց է։ Իրանք պետք է գնան, որ մենք բոլորին հետ բերենք։ Որ շատ հստակ հասկանալով, ձեր կեկելը ձեր անասունը, մի հատ ուրիշ ծրագիր է, բերում է 2-3 հոգու նստացնում է, իբր մեր երեխեքը Սամայլոտի մեջ էին, պետք է թռնեն Երևան, բայց քանի որ դուք ցույց եք անում, իրանք չեն թռնում։ Անասուն եք դուք արա։ Հանեք է սրան լապարոշ բերաններին, հանեք չլեք չգիտեմ ինչ, ելնեք այդտեղ Բաքու բերենք։ Ու դրան զուգահեռ հակառուսական քարոզչությունը, Ռուսաստանը ուղարկել է զենքեր, որոնք Արցախ չեն հասել։ Ռուսաստանը ամբողջ պատերազմի ընթացքում, դեռևս պատերազմի 3-րդ օրը, ողջ հայ հասարակությանը ասեց այս անասունը պետք է հրաժարական տա, որպեսզի մենք կարողանանք ձեզ օգնել։ Այս անասունները պետք է հրաժարական տան, որպեսզի մենք կարողանանք ձեզ օգնենք։ 1000 անգամ ասեցին 1000 ձևի, մինչև հիմա դա ուժի մեջ է։
Որովհետև սրանք Ռուսաստանի դեմ ուղակի ծնված անասուններ են, որոնք պետք է մեր երկիրը դարձնեն Թուրքիա։ Դուք Թուրքիայի օրակարգում չկաք, Թուրքիան այլ հարց է լուծում, ինքը Լոզանի օրակարգն է լուծում։ Դրա համար իրանք ներթափանցել են նաև ապազգային վտանգի ծառայություն, որոնք փոխարենը մտնեն Ուկոկոլով, Վաղարշակ Հարությունյանով, Օնիկ Գասպարյանով, մյուսով Զորաբը Մնացականյան, Արծրունը, Շուշանը, Դավիթ Տոնոյան, բացում, պետք է գնա կանդալեք այդ անասուններին, դատախազության հետ միասին, ՀԿՑ-ի հետ միասին, ուրեմն սաղը թուրքական խունտա եք։ Ու կոմենտներում ես ինադու եմ սարկազմով գրում իրանց էջերում։ Միակ պուլսը ստուգեմ, այսօր Արծրունյան զոմբիները դուս են եկել, ոնց եք համարձակվում, մեր բանակի դեմ, դուք որտեղ եք, դուք ով եք նստած, ես նստած եմ երկրում, որտեղ կա թուրքական վտանգ, ավելի մեծ էր և ավելի կանուխ, քան Հայաստանի վրա, բայց այս երկրում ոչ մի թուրք նախարարի, ոչ մի ղեկավարի հայտարարություն Հունաստանի հասցեին անպատասխան չի մնացել։ 7 ամիս շարունակ ողջ հունական զորքերը ցամաքային ռազմածովային օդային գտնվում են մարտական պատրաստվածության աստիճանին։ Այդ գիտեք ինչքան միջոց է պահանջում։ Հսկայական կրիզիսի մեջ ընկած երկրից։ Դե ձենը տակտեղից է գալի։ Ու դες տակտեղը, սրա տակտեղը սապրես կես ժամ չես survival-նի։ Իբր թե դուք Հայաստանում ապրելով մեծ զողություն եք անում, տեսա ձեր զողությունը, 2.5 տարի առաջ գնացիք, նախարի մեջից ամենաքուչի մայլի բոստան անասում բանջարակեր ոչխարի ճակատը պաչեցիք, թուրքի ոչխար խուզած, գոտուս ներքև է բան չունի, էդ որ ասում եք ուտեմ չունի, ունենար կնիկը դեր մի ասա, Երկուսն է թուրքի մոտ են սնվում, Իժոն էլ հետը, Լևոնը հետը, Վաղարշակ Հարությունյանը հետը, Արմեն Սարգսյանի գլխավորությամբ։ Իսկ մենք ունենք ընդդիմադիրներ, որ գնում Արմեն Սարգսյանի հետ դաժե հանդիպում են, հայվան եք դուք արա։ Բոլորը բոյկոտի են ենթակա։ Ողջ կազմը, ԱԱՑ, ՊՆ նախագահ, սա թուրքական խունտա է։ Մենք մեր երկրում հիմա պարտիզանական բոյ ենք մղում իրանց դեմ։ Ոնց որ վիշի կառավարությունը Ֆրանսիայում, նացիստական, պրոնացիստական իշխանությունը իրանց ժողովրդի դեմ։ Ու Գերմանիան էլ է Թուրքիայի հետ։ Հունաստան ասում է սանկցիավորենք իրանց զենքերը, Գերմանիան ասում է, որ սանկցիավորենք ռազմարտությունաբերական ինդուստրիան, այսքան փողից բան կլինի, կզրկվի։ Ու չեմ դնում։ Համել ասում է դուք երկուսդ են ՆԱՏՕ-ի անդամներ եք, իրար հետ մի վիճեք։ Անասուն եմ բա։ Ու մեծ պատերազմ է պատրաստվում։ Ու պատերազմը չի դադարել, ու պատերազմը գալիս է։ Ուզում եմ հասկանամ, մենք ուզում ենք, որ պատերազմը գա, ու դեռ Վաղարշակ Հարությունյանը լինի այդ անասունները, որ ասում են, ինքը բանար է, ինքը փրկեց 25,000 տղաների կյանքեր, նո։ Ինքը սաղ 3 միլիոնի կյանքը դրել է կոնկրետ հիմա Թուրքի յաթաղանի տակ։ Բանակը կռվելու համար է, Մայկա Տրուսիկով ու Կլուբնիկայով չգիտեմ ինչ անելու համար չի։ Ու բանակը պետք է ամբողջ դիվանագիտական կորպուսի հետ ԱԱՑ-ի տնեց աշխատի, որ Ադրբեջանը եւ Թուրքիան երբևէ չկարողանան միացյալ բանակ ունենան։ Այդ դրանից նախկինները կարողանում էին անեն, այդ ո՞նց է ձեր Թավիշը չի կարող անի, ու որ դուք ասում եք ինչի առաջ չէին խոսում, որտեղ ես առաջ չեմ տեսել Թուրքիան ու Ադրբեջանը տենց մերձենան, չեմ տեսել։ Չեմ տեսել որևէ մեկը Մեղրի հանձնի, Շուշի հանձնի, ասի դժբախտ եւ դժգույն քաղաք ու չգիտեմ ինչ է, ես չեմ տեսել։ Դուք եք հող հանձնողը, դուք եք հող վաճառողը, չկա որևէ հիմ փաստաթուղթ, որը հիմնավորում է իր հողերի վաճառքը, դա չի ուզում վաճառի տենց ազնիվ հայրենասեր տղա է, պուլյա в лоб, всё, պրծավ։ Այդ կոչումը արյամբ չստորագրել։ Սա աշխարհը լռում է 30 տարի էլ է յան տալի։ Батец պետք է լինի երկրի ղեկավարը, խի Արմեն Սարգսյան ինքն իրան չի գյուլում։ Որտեվ дороже себя, у него в жизни никого нету, ничего нету, нету у него ценностей. Дороже себя ничего нету у него. Ինքն էլ ու կնիկն էլ, փառասեր, փառամոլ անասուններ են։ Իսկ ԱԱՑ-ը կոնկրետ թուրքի տրապկա է, որտեվ թուրքը ֆռում է քաղաքում այսօրվա դրությամբ, թուրքերը թրքամետները
թրքական քնած բջիջները գուլյատանալու քաղաքում։ Իսկ իմ ապրած երկրում ավելի հանգիստ է, որտեղ իմ ապրած երկրում կարանտինի պայմաններում հակահաբեկչական օպերացիաների հիմքերով ամիսը մեկ առնվազն 600 պոտենցիալ ահաբեկիչ ձերբակալվում է, առնվազն 33 հկեականներ, որոնք թուրքերի հետ համագործակցելուց են եղել, իրանց դեմ դատավարություն է գնում։ Դաման ես կարամ լայվ մտնում, ձեզ պատմեմ ինչ է կատարվում։ Ու լավ եմ անում։ Ում է դուր չի գալիս, կարակ ալիքը փոխեք, գնացեք կոկոլի ինչ կարդացեք, ինչ-որ բան է գրել։ Ձեր գլխավոր դավաճան կապիտուլյան 70-ը ինչ-որ բան է ծրտել է։ Պապու արտակնոց է գնում, ծրտում է ինքը, որտեղ վախկոտ շուն է։ Հրահանգել է, որպեսի ձերբակալեն բոլոր իր հրաժարականը պահանջողներին։ Ես ուղիղ ինչ եկե ոտը դրել ես, ես ասում եմ, դու պետք է հրաժարական տաս, անասուն։ 2 տարուց ավել, որ դու պետք է հրաժարական տաս, դու դավաճան հայվան ես։ Ու դու իրականացնում ես դավաճանական ծրագիր։ Հետո ես ձերբակալում էի անասուն։ Տեսա՞ք, որ պարտիզան ենք մեր երկրում։ Դա մոր Բելաչաու երգն էի դնում 2 տարի առաջ, բայց ծրտել է, բա ինչ պետք է անի, բա անասուն է։ Սովորել հույներից, սովորել, չգիտեմ, այնտեղ սիրիացիները, իրաքցիները, քանդված երկրի պայմաններում Իրանը, մարդիկ խելքները բանի հացի հետ են կերել, որ տենց դիմադրում են։ Մի բան գիտեն, չէ՞։ Երբեք մի տարանջատեք, այդ ձեր մտավոր վարժություն արեք, մի տարանջատեք, որ կա դավաճանության տարբեր աստիճաններ։ Այս ամբողջ հավաքական թավիշը մեկ դավաճանական պլաստ է։ Բոլորը միասին եկել են իշխելու, որպեսի մենք չլինենք, որպեսի թուրքական կողմը 2021, 23, 25 թվականներին բանակցային սեղանի վրա ունենա իր համար իր իսկ շահերից բխող ամենաշահավետ պայմանները։ Նիկոլ, Վաղարշակ, Արմեն Սարգսյան, ԱԳՆ, ԱԱԾ, իրանք բոլորը Թուրքիայի գերակա շահին ծառայող անասուններ են։ Ու քանի դեռ Թուրքիան ցեղասպանությունը չի ճանաչել, Արևմտյան Հայաստանի հողերը չի վերադարձրել, իր ամբողջ պրոպագանդան հակահայկական չի փոխել, հայ եկեղեցուն չի վերադարձրել իր պատմական կալվածները, մենք չունենք այնպիսի լուծում, որը ընդունելի է թե մեր և թե իրենց համար։ Ես դեմ եմ այսպես կոչված reconciliation committee-ներին, հաշտեցման կոմիտեներին, որտեղ դրանք հավասարություն են դնում ոճրագործի և զոհի միջև։ Եվ որ Նյուրնբերգ էր լինում նացիստների դեմ, դա դիտարկվում էր որպես հսկայական քրեական գործ, այսինքն չի կարող մեղադրյալը հանցանքի մեջ մարդկության դեմ գործած լինել հավասար իրավունքների հողի վրա, ինչպես որ իր կողմից ոչնչացված ազգը։ Այս էլ այդ սերիայից, այս սերիայի խաղացողներ էլ կան հայ հասարակության մեջ, Սփյուռքում էլ, Հայաստանում էլ։ Եվ իրենց հիմնական գործընկերները կզարմանաք թուրք և հայ բիզնեսմեններ են, որոնք լիքը փողեր են աշխատում Թուրքիայում։ Իսկ մեզ դա պետք չի, մեզ պետք է Իսրայելյան սցենարով, օգտագործելով հետադարձ ուժի սկզբունքը և այդ թեզը շարունակելով միջազգային ցեղասպանության կոնվենցիայի առումով, ստիպել, որպեսզի Թուրքիայի պետությունը առաջադեմ միջազգային հանրության կողմից ենթարկվի որոշակի որակավորման որպես ոճրագործ պետություն, որովհետև դա ենթադրում է որակապես միանգամայն այլ հետևանքներ։ Դա նշանակում է, որ մենք իրապես շատ երկար ժամանակով մեր վրայից հանում ենք կրկնակի ցեղասպանության վտանգը, շատ երկար ժամանակով։ Մենք իսկապես առիթ կունենանք հզորանալու և այլն, և այլն, և այլն։ Кто будет сбежать в Европу? Их достанут здесь в Европе, Սոնա ջան, այտենց մի նայի, ստեղի համայնքները այնքան հայրենասեր են, ոչ մեկ քնած չի։ Իրանք շատ են վախենում հատկապես եվրոպական սփյուռքից, հատկապես հայ դատի կառույցներից, թե Եվրոպայում
եւ թե հատկապես մերձավոր արևելքում, որովհետեւ այստեղ հայը հայ է մնում։ Այստեղ որտեղ Դավիթ Տոնոյան տեսան, որտեղ չգիտեմ ինչ, կանգնել եմ, ասում դավաճան ունասուն է, խնդիր չկա դրանում։ Դամար իրանք սաղ սատկել են Եվրոպայում։ Մաքսիմում, եթե ԱՄՆ կամ Կանադան իրանց ինչ որ փախստարան հատկացնի, անուն փոխի չգիտեմ ինչ, даже тогда из-под земли достанем։ Եթե այս Հայաստանը սրանց տակ մնաց վերջը գնաց, եթե իրանց տակ մնա վերջը կգա, գոնե այդ ձևով ինչ որ լուծում կլինի։ Այդ ժամանակ ես կասեմ, օքեյ, նեմեսիս, բայց մենք հիմա ունենք բոլոր առիթները ֆեմիդա իրականացնելու, ես դրան կողմ եմ։ Մի շատ լավ հոդված է գրել իմ գործընկեր Սերգեյ Շաքարյանցում, ես շատ եմ հարգում, ես այդտեղ շատ ջուրեր էի, աշխատում եմ մամուլում, Երևանում, ինքը վերլուծություններ էր գրում հրաշալի Իրանի վերաբերյալ, Իրան-Իսրայել հարաբերությունների, Ռուսաստանի վերաբերյալ ռազմավարական, շատ երկար հոդված է, ես կգցեմ, ձեզ կխնդրեմ կարդալ, չեք օգնել, չէ, ես չեմ օգնել, ուզում եմ կարդամ, ոչ ամբողջ հոդվածը, բայց այստեղ շատ հետաքրքիր ինքը թեզ է առաջադրում, որ ի հավելում են Մարիա Զախարովայի եւ Պուտինի հայտարարությունների, նաեւ Ռուսաստանի Դաշնության գենշտաբն է միացել այն process-ին, որով իրենք ցանկանում են անպայման այսպես PR-ել ռուս խաղաղապահների կոնցեպտը Արցախում եւ վերցանում է իր որոշ հայտարարություններ, սակայն ես այդտեղ տեսնում եմ, որ Այստեղից նայենք, այնտեղից նայենք, ես որ կողմից որ մոտենում եմ խնդրին, 2 տարուց ավել է, իմ առաջարկած տարբերակը նա եղել, որ ամբողջ հայազգը պարզապես 2 ոտը մի կոշիկի մեջ դրած պետք է պահանջի Նիկոլի վարկյան առաջ հեռացումը։ Դա ամենաճիշտ լուծումն է, որովհետև այս բոլոր չհասկացվածությունները մեր եւ Ռուսաստանի Դաշնության, մեր եւ Իրանի միջև սկզբում մենակ այդ երկու երկրների հետ սկսվեց, հետո դա վերածվեց նաև մեր եւ Եվրոմիության, մեր եւ ԱՄՆ-ի միջև չհասկացվածությունների, որովհետեւ ես չգիտեմ Թավիշին ով ինչ էր խոստացել, բայց հասկանում եք, եթե Սիրիայում եւ Լիբիայում ամբողջ մերձավոր արևելքում առանց Ռուսաստանի Դաշնության կարծիքը հաշվի առնելու Ռուսաստանի Դաշնություն, Իրան եւ Չինաստան, նույնիսկ եթե իրենք անտագոնիկ ուժեր այդ պահին լինեն, արևմտյան քաղաքական կիսագունդը, այսպես ասած, մոլորակի ոչ մի հայտարարություն չի կատարում, ոչ մի որոշում չի կայացնում։ Այսինքն դու չես կարող ասես, «Всё, ես Ռուսաստան հետ էլ չեմ խոսում, ես դեմոկրատիա եմ ու այդ պահից սկսած Գերմանիան, Ֆրանսիան եկան փաթաթվեցին»։ Դու պետք է նայես, ինչպիսի շահերի, համատեղ գործողությունների եւ անտագոնիզմի հենքեր կան, օրինակ Ռուսաստանի Դաշնության եւ ԵՄ-ի առանձին անդամ երկրների միջև, որպեսզի կարողանաս տեսնես այն շահը, որ դու հետապնդում ես, այդ կոնյունկտուրայում իրագործելի է, թե ոչ, որքանով է քո շահերից բխում Ռուսաստանի գործոնը մեղմել, հզորացնել, ասենք Ֆրանսիայի գործոնը, որքանով է դա արդյունավետ քո շահի համար։ Այսինքն մենք ունենք absolute zombie-land, մանկապարտեզ, պիսոչնիցա, դրա համար ես շատ ծանր եմ տարել իմ երկրի ցածր մակարդակ ներկայությունը միջազգային բոլոր process-ներում, որտեղ ոնց ասեմ, դաշե աֆրիկյան երկրները նման ճակատագրական սխալներ չեն գործում իրենց դիվանագիտական կետերում, ուրեմն այս անհասկացողությունները տեղ են ունենում նրանից, որ այս պիսոչնիցա ընկած մանկապարտեզը, որին թվում է իրանք աննախադեպ հեղափոխություն արեցին, մեռնում եմ դրանին, աշխարհի ոնց ասեց, ԵԽԽՎ-ի ճառում ասեց, մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող հեղափոխություն։ Այ անասուն էլի դե արի մի ասե Եվրոպայում վարչություններ են նստած, այտենց ապուշություն ես էլի տենց բան անում։ Ուղղակի ես այդ հայտարարությունները, արտահայտությունները, որ Սերգեյ Շաքարյանցը մեջ է բերում, ես ուզում եմ այլ կերպ ներկայացնեմ։ Նախ Մարիա Զախարովայի եւ Պուտինի հայտարարությունները, դրանք կատարվում են դիվանագիտորեն, իրանք պետքա կոռեկտի սահմաններում մնան, ու երեկվա Զատուլինի ելույթում ինքը հրաշալի ձևով անդրադարձավ Պուտինի այդ արտահայտությանը, որ իբրև թե Ղարաբաղը Ադրբեջանի կազմում իրականում Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է ազգերի ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականության սկզբունք, ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունք, տարածքային ամբողջականության սկզբունք եւ ուժի չկիրառման սկզբունք։ Այս 3 սկզբունքները
ինքը շարունակում է պահպանել։ Այն, որ պատերազմի նախաշեմին Տավուշյան դեպքերից մինչև սեպտեմբերի 27, ընդհուպ մինչև սեպտեմբերի 27 հատվածում, հետո պատերազմի ընթացքում Թավշյա իշխանությունը ամեն ինչ արեց, որպեսզի ռուսական գործոնը որևէ ներազդեցություն չունենա ռուսական կանոնավոր բանակի գործոնի մասին է խոսքս, ոչ թե խաղաղապահների։ Եվ ես կարելի ասել այնքան լայվեր եմ այդ ընթացքում արել, ոնց որ այդ զարգացման օրագիրը ոնց որ սենց կարդակ իր բոլոր մանրամասներով սենց Dear Diary, I hereby would like to tell you, որ ասենք ես Նիկոլի մաման էլի, արա այս ովքեր են սրանք вообще։ Ռուսաստանը զենք է ուղարկել գիզետը հոկտեմբերի 4-ին, նոյեմբերի 5-ին նոր այդ զենքից ինչ որ տեսակներ հայտնվել են Արցախում։ Կանոնավոր բանակի փոխարեն իրանք անկանոն ինչ որ կամավորականների ինչ որ աշխարհազոր են ուղարկել, այսինքն սա թուրքա-բրիտանական ծրագրավորված պարտվողական պատերազմ։ Ռուսաստանի Դաշնությունը չի կարող վերցնել զորքը բերել մտցնել, եթե Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես չի գրում ճիշտ փաստարկներով, ճիշտ ռուս-հայկական համաձայնագրերի վրա հիմնվելով, դրա մասին եմ արել, լայվեր եմ արել, 2 հատ լայվ, նամակ ռուսաց թագավորին, մանրամասն ուղղակի այնտեղ բացատրում եմ։ Այսինքն, այդ պահից ի վեր, որ կա վերջին պահին խաղապահ Շուշի մտցրած ու դրանով Թուրքից, որ թուրքական ռազմաբազա չլինի այնտեղ, ոչ թե որ հայ ապրի, հային ինչի է մաքրում Թուրքը, Շուշիում ռազմաբազա է ուզում, Սյունիքում ռազմաբազա է ուզում։ Ինչ է նախկին լղիմի տարածքում, չեմ հասկանում։ Մի վարքյան, եկեք ես այս թեմայից խոսամ։ Ուրեմն իրենք ամբողջովին սահմանափակված են իրենց խաղաղապահական ուժի շրջանակներով, այսինքն իրենք չեն կարող միջազգային հանրությանը այն մնացած խնդիրները Լիբիա, Սիրիա, Իրան, բոլոր այս հարցերի հետ միասին իրանք ուզում են պահեն միջազգային դիվանագիտական որոշակի այսպես ստատուս, որին էլի ես շատ մանրամասն անդրադարձել եմ, հատկապես սմայլիկ դնող անասուն զոմբի, գնամ 2 հատ լայվ նայի, որ ուղեղ հավաքես, եզի հայվան։ Որտև զգում եմ էլի են ինչպես անարխիստ անասունները, որ իրանք անվանում են յանը ազգայնական, հելմեր Ռուսաստան են քրվում, վсё, հարցը փակվեց, հելանտեն դու անասուն եք դուք։ Ոչ հասկանում եք ոնց է այդ երկիրը կառավարվում, ոչ կառուցվածքային պայմանագրեր եք հասկանում, ոչ բան, այդպես անասուն բիսեդկա քշու։ Գալի սմայլիկ են, իրանք ինչո բան գիտեն, anyway, ոչ բանը չգիտեք։ Լղի մի տարածք մի գրեք, էլի մոտ խնդրում եմ, այս պատերազմը հələ նոր է սկսել, вообще ոչ մի տարածք մի գրեք, այդ այնքան ծիծաղալի է թվում։ Պատերազմը շարունակվելու է։ Ես անընդհատ որ խոսում եմ, ասում եմ Սիրիայի սցենարը լինելու, Սիրիայի սցենարը, որովհետև Թուրքիան չի հարգում որևէ պայմանավորվածություն։ Ինքը ասում է խաղապահ եմ ուզում մտցնել, խաղապահի փոխարեն սպեցնազ ու վարձկաններ եմ մտցնում, բերում է կուտակում, հատուկ ստրատեգիական դիրքերում, օրինակ Սևանա լճի հյուսիս-արևելյան մասից 20 կիլոմետր այն կողմ։ Գալիս է Ղափանի օդանավակայանից այսքան 100 մետր այն կողմ, այն մի գյուղից շուրնուխի կեսն է վերցնում։ Այս սա ստրատեգիական դիրքեր են, որտեղից թիրախավորումը, քո հիդրոէլեկտրոկայանները, քո ամենահոծ բնակչություն ունեցող վայրերը, քո ռազմական օբյեկտներ ունեցող վայրերը, որտեղից ինքը սկսում է պատերազմ։ Լույսը տա կտրում, ջուրը տա կտրում, հացը տա կտրում, ճամփեքը տա կտրում, սատկում ես, սովածանում ես, արտագաղթել չես կարա, փախստական դառնալ չես կարա, մաքսիմում մի երկու գեղ պալատկա մակը դնի, նստեք ամերիկյան օգնություն պեչենի ուտեք, կամ խոճուճի կգա ձեր համար գրիչկա։ Ձերի հարամեջար հացատուն կբացի, այտենց կուտեք։ Պետք չի հիմա ինքնորոշման ճանաչում, ես 3 սկզբունքների մասին եմ խոսում, Արցախյան հակամարտության ողջ բանակցության պատմության։ 3 կարևորագույն սկզբունքներ կան, հիմա չեմ շեղվում դրանից։ Մեկը մյուսին չի բանանում, այսինքն մենք եկել հասել ենք այն դիվանագիտական կետին ապրիլյանից հետո, Ժնևի, Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի պայմանավորվածությունների հիման վրա, որ Ալիևը ամենտեղ լաց էր լինում, ասելով, որ իրեն ստիպում են, որ ինքը ճանաչի Արցախի ստատուսը։ Այսով է խնդում, որ Ալիևը լաց էր լինում, որ իրան ասում են, որ պետք է Արցախի ստատուսը ճանաչի։ Ում խնդալն է գալիս։ Ում այս ուրախացնում։ Նատ իմանանք էլի, որ մի աննասունն է խնդում սրանից։ Սերժ Սարգսյանից բոբո են սարքել, Ռոբերտ Քոչյանից բոբո են սարքել, որովհետև իրենք այս ողջ բանակցային պրոցեսը
որոշակի տարաձայնություններով հանդերձ բերել հասցրել են մի կետի, որտեղ Ալիևը իր բերանով ասել է, ինձ ստիպում են ես ճանաչեմ Արցախի ստատուսը։ Դժվար է հասկանալը։ Թե բոլոր անպայման ես պետքա սաղ լայվերի մեջ նստեմ, ասեմ Քոչարյանը սենց է, այն ինչ է, չէ, իրանք այդպես չեն։ Իրանք սիոնիստական, պանթուրքիստական ծրագրերի դեմ գործիչներ են, որոնք ազատագրել են ողջ Հայաստանը։ Ոչ միայն Արցախը, ողջ Հայաստանը։ Այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանին, այն ինչ որ Թանսուչիլերը ձեզ ասել էր 93 թվականին Հայաստանը վերածելու են մնացած ողջ մնացած հայերի գերեզմանոցի, Լևոնը այդ էր անում։ Նենց որ դուք ինձ մի բերեք այդ բիսեդկա քշողների հայտարարությունները, սաղ մեկն են։ Սաղ նախկինն են, Նիկոլն է մեկն են։ Ոչ, այդ Լևոնի դրած ապուշությունն է։ Ու ինքներդ բացեք ու կարդացեք, բոլոր մեզ մարդիկ ասում են, այդ ճիշտ է, որ Կազանի, չգիտեմ, փաստաթուղթը, մեկ էլ Մադրիդյանը, մեկ էլ էս ինչ է, ճիշտ է, բացեք, կարդացեք, երեխեք, մենակ իմ հայրենիքն է, ձերը չի։ Դժվար է տեսնել, ինչ էր կատարվում, երբ որ Քոչարյանն ու Սերժն են ղեկավարում պատերազմը, պատերազմական գործողությունները, ինչ է կատարվում, եթե Լևոնի վաղարշակն է կամ կոկոլն է, կամ կոկոլի կնիկը, չեք զգում տարբերությունը։ Անտելությունից քոռացել է կարա, այդ էլ է բրիտանական տեխնոլոգիա։ Դժվար է հասկանալը։ Նիկոլը դիտավորյալ այնպես է տարել քաղաքականությունը, որ ռուսը չկարողանա կանոնավոր բանակ մտցնի Հայաստան, չնայած դա հիմնավորող երկկողմ համաձայնություններ կան ու հատկին դիմելու կարիք աբսոլյուտնը չկա։ Զանգում ես Պուտինին, ասում ես արի գնանք ես մաման սրանց էս ինչ անենք։ Ինքը զանգում է չի ասում գնանք մաման էս ինչ անենք, ինքը զանգում է, որ հետո ես իր այս ազատություն, չազատություն, գրողուսև ցավություն, Շիրինյանների, Աննասունների դրանք են մարդասպան դավաճաններ, բերաններով, դուք է 100,000-ներով նայեք, դուք են եք նախընտրում նայել։ Իմ այս բացատրածը դուք չեք կարող նայեք։ Դուք գնում եք սաղ կյանք Հայաստան վերընկած սովետի ժամանակ Պիրիստրոյիչն էպոխայից մնացած մանկավարժական ավարտած մեծ աննասուն բիձու եք լսում, որը ոչ մի բան այս process-ների մասին չգիտի։ Սաղ կյանք ոչ մի ուրիշ տարածաշրջանում եղած չկա, աշխատած չկա։ Ու իրա լսարանից կակոնի-բույթ զոմբի կարող անպաշտպանության նախարարության պոստի տակ ինձ գրի դու ով ես, խի դուք ով եք արա, դուք ով եք այ ոչիլներ, Թուրքի համար մատաղացու ես, դու ես մատաղացու չեմ, զգացի տարբերությունը, ինչ չի կարա կոդրի ու ջարդի, կեզ կարա, ոտև աննասուն ես, ոտև բաղարշակն է քո նախարարը, իսկ իմը գեներալ ձյադյաստ է, մետ պրշտումը սաղկատուները պախնում են մոտից, իշկան Թուրքիա է պախնում, 3 շաբաթ առաջ զինյալ թուրք զինվորների խումբ, այդ որ դրոշով գալի տենց երևում են, այդ թուրքական տակտիկա է, այդ սաղ որ տենում եք Հայաստան են մտնում, այդ կոչվում է, միած ստուգենք այս հավերի հավության աստիճանը, գալի մոտենում է սահմանին, ձեր պնը բան չի ասում, բան չի անում, ասում է ռուս խաղապա, արի ասա թո գնա ինքը, գիտեք ինչի ասում, հետո ասի ռուս խաղապահի պատճառով է եկել, ռուս խաղապահը ինքը զորք չի, ինքը չի կարա, զենքը պահի թուրքի վրա սի հելար ստուծարա, ինքը պտի նստի բանակսի, միրատվորեցա, անի արմիա, տարբերությունը չեք հասկանում, ինչ է անում ձեր կոկոլը, իրանց դուր է գալիս մոլորությունը, որտև ինքը 2.5 տարի առաջ հրապարակում գոռացել է կոկոլ թակավոր, ու վсё, եթե ես ասում եմ այդքան է թակավոր չի, դավաճանա, տգլորա քո թակավորը, ես վատ մարդն եմ, ինձ ոչ մեկ չպետք է լսի, որ ասեն խաղապահի պատճառով, տեսեք, ինքը թողեց, որ ռուսը բանը թուրքը մտնի, ու այդ շարունակվում է, ռուսը թողեց, որ թուրքը մտնի, ոչ, քո հայ զինվորը սահմանապահ, ինչի սոտքից դուշ չի հանում, ինչի շորնուխից դուշ չի հանում, ինչի կապանից դուշ չի հանում, այդ քո սահմանապահ զորքի պարտականությունն է, դու ես կապել ռուսի ձեռքը, Ռուսն էլ ասում այս Աննասունին հանեք մի հատ նորմալ ղեկավար դրեք, որ կռվենք սրանց դեմ, որ ձեր տնից տեղից ձեզ չկտրեն։ Դժվար է հասկանալը, թե տենց բանը, հատուկ պասոբիա, զոմբիների պասոբիա, լայն մտնելուց պետք է սաղ նախկինները վատն են, Լևոնը քոչը ռոբա սերժականները չգիտեմ ինչը սաղ նույնն են, Պուտինը վատն է, էտա ձևը, չեմ ասելու,
Հատիկ ասում եմ ինչա, միջազգային հարաբերություններում չկա սև սպիտակ մենակ այդ աննասուն Հայկոյի աննասուն ուղեղում է, նա ծուրբերան հայվանությունը։ Աշխարհում սաղ մանևրում են։ Ինչ են ասում սահմանապահ։ Հա զորքը եկավ մտավ մոտդ, ինչ ես անելու։ Թուրքի զորքը եկել է, Հայաստանի պաշտպանության նախարարությունը բան չի ասում, բան չի անում։ Ոչի բան չի անում։ Ռուս սահմանապահը հայկական պանային է, չէ՞ սպասում, որ այն ինչ-որ բան ասի։ Սրանք ձև են տալիս։ Ոնց որ Նիկոլն էր վախտին Պուտինին զանգում, իբր թե սաղ պատերազմի ընթացքում, իբր թե գնացին, չգիտեմ ինչ, անացել ես աննասունը կամ Դավիթ Տոնոյան։ Գնում էին իբր թե Ռուսաստանի Դաշնության պանայում հանդիպումների երկու հատ նկար են դնում, Շոյգուի հետ հանդիպել եմ, բայց ինչ են խոսացել։ Այդքան որ զանգեց Պուտինին Նիկոլը, դրանից ինչ դուս եկավ։ Ասում է զանգում է օգնություն չի խնդրում։ Էշեշ դուս է տալի։ Այն աստիճան, որ իրան ասել են էլ մի զանգի, գրավոր գրի ինչ ես ուզում, որ այդ գրավորը ցույց տան, հենց ասին գրավոր ցույց տուր, էլ չզանգեց։ Որտեղ դեղին մամլու աննասունա, բրիտանա-թուրքական եզությունը։ Հունաստան եկել էր զորամիավորում, թուրքական դրոշով, ուզում են գետ անցնեին, հյուսիսային սահմանի կողմից։ Հունական սահմանապահ զորքը կրակ է բացել։ Հունաստանի պաշտպանության նախարարը ու սահմանապահ զորքերի ղեկավարը կտրուկ հայտարարություններ են արել։ Քշերվա միլիոնի զանգել են սաղ ՆԱՏՕ-ն ոտի են հանել։ Սաղ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպը ոտի են, սաղին ոտի են հանել, ռուսներին սաղորը, ու տենց 7 ամիս։ 7 ամիս ամբողջ օրը, սաղ օրը հունական պաշտպանության նախարարություն, արտգործ նախարարություն, հակաաբեկչական ծառայություն ԱԱՑ-ի հատուկ ստորաբաժանումն, հա իրենց վարչապետը, սաղ օրը հեռախոսի վրա ու նամակներով, բայց ճիշտ բաներ են ասում, ճիշտ բաներ են գրում։ Այդ նույն շրջանակներում Հունաստանը միակ երկիրն էր, որի արտգործ նախարարը ողջ պատերազմի ընթացքում եկավ Հայաստան։ Իր ազգի մասին է մտածում։ Որ տենում են ձեր Փերուշան վիճակ, ասում են թքածում սրանց սիրուն աշկերի համար, արա էսի վաղը մյուսօր կոտորվելիք է էսի, ես ռեդից չաշխատեմ։ Ոչ մեկ չի կարա ձեր կոկոլու ձեր վաղոյի հետ աշխատի։ Դուք պետք է կոկոլին վաղոյին հանեք գցեք այն։ Ոչ թե հələ տես Աննա 2010 թվին սենց օրենք ա եղել, ասում ես այս վարչական սահմանների մասին է, ոչ թե պետական սահմանների, սովետական Հայաստանը կապ չունի այս ամեն ինչի հետ, սովետական Ադրբեջանի սահմանը вообще մենք պարտավոր չենք ոչի բան անենք, որտեվ Ադրբեջանը ինքը չի ճանաչում, ասենք, որտեվ այդ մարդը խոսքի կարող է չի սիրում Արփինե Հովհաննիսյանին, ամենալավ բացատրությունը Արփինե Հովհաննիսյանն ա տվել, բայց ինքը զոմբի է, իր դասագրքում գրած Արփինե Հովհաննիսյանին չլսես։ Ամենաճիշտ հիմնավորումները կետ արկեց սաղ շիվարշիվ տերևարտերը, դրել օրենքը սաղ բացատրել է, ինձ ուղարկում են, այս ճիշտ է, լուրջ եք ասում։ Երկրում, որտեղ դու ունես Արփինե Հովհաննիսյան, դու ունես չգիտեմ քանի իրավաբաններ, որոնք անդրադարձան այդ խնդիրին, առնվազն մեկը պետք է որ ձեր մոտ լինի, հա, ձեր ընկերների մեջ, եթե չկա խայտարակությունը, ու դուք լսում եք ինչ որ հակառուսական անասունների, այսինքն այդ պասոբյան, դու պետք է ատես Ռուսաստանը։ Ու անպայման այդ լինյան, ռուսը Թուրքի հետ ուզում է մեզ բաժանի, չի ուզում, ռուսը ասում է, ուզում կանոնավոր բանը, քելնեմ հետդ կռիվ անեմ կյանք Թուրքի դեմ, դու ասում ես չեմ ուզում։ Խաղապահը դու կանգնի, ասում խաղապահներն են լուծում այս հարցը։ Չի լուծում խաղապահը, չի կարա զենք բռնի կրակի, բան չի կարա անի։ Խաղաղություն պահի, խաղաղության խուշ է ինքը։ Դա համար ես որ կարդում եմ հոդվածներ, որտեղ ասում են, ինչի է Գերասիմ բանը Գենշտաբի պետը, ինչի է սենց հայտարարություն անում, այս կոմ են կոմ, ես դա չեմ ընդունում։ Փոխում ես կոկոլին, գալիս է ազգային փրկության կոմիտե, նորմալ պաշտպանության նախարարով, օրինակ Գրիգորի Խաչատուրով։ Նորմալ ասում ես ինչ պետք է արվի։ Ու վсё, էլ ոչի բան չի լինում, նորմալ կանոնավոր բանակը Թուրքի մաման լացացնում է։ Ինչ չեք ուզում Թուրքի մաման լացացնեք։ Կոկոլը թանկ է ձեր համար։ Ու հələ Արծրունի զոմբիները գալիս են խոսքի ՊՆ-ի այդ անասուն նյութերի տակ, որտեղ իրանք ձևացնում են, որ իբր կյանքը վերադարձել է իր նորմալ հուն։ Գալիս են, քեզ ինչ որ բաներ են ինձ էլի սենց, դու կանասուն չեք արա։ Հիմա ես ձեզ օրինակ բերեմ։ Այս օրինաչափությունը դուք հասկանաք, ես հոդվածը կդնեմ կարդացեք, բայց այդ բանով, տեսեք, հոդվածը չի անդրադառնում
թե Նիկոլը ինչով է զբաղվել, Թավիշը, թուրքա-բրիտանական կոնգլոմերատը ինչպիսի իրավիճակի է բերել, ոնց է կապել ռուսի ձեռքը, որ մենք չենք կարում երկու կանոնավոր բանակով, դաժե մեր կանոնավոր բանակի ձեռքն է կապված, հասկանում եք։ Մեր կանոնավոր բանակը իր ֆունկցիան չի կատարում։ Մեր կանոնավոր բանակը, եթե դու Հայաստանի Հանրապետության սահմանը հատեցի, ինքը իրավունք ունի քեզ գյուլլի։ Ինչի՞ հիմա թուր գյուլլած կանք։ Ինչ չեն գյուլլում։ Ինչի վաղոն չի պատասխանում Թուրքիայի ու Ադրբեջանի պաշտպանության նախարարների հայտարարություններին։ Ինչի ոչ մեկ չի ասում, սա Հայաստանն է եւ վերջ։ Այդ չենք ասում, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա մնում է Հայաստանը եւ վերջ, թե չէ, թե դա լապրծել։ Նպատակը ռուսին խայտարականելն է, Իրանից պոկվելն է, որպեսի ռուս-իրանական միջանցք չլինի հաղորդակցության, ու թուրքը հանգիստ գա եւ բազմի Հայաստանում, եւ Սյունիքում ունենա ռազմաբազա, եւ Շուշիում ունենա, հա, կասի խաղապահների այս պունկտը ըստե Շուշիից հավաքի գնա, ու խաղապահի պունկտ հանելը ավելի հեշտ է, քան կանոնավոր բանակ։ Դրա համար ռուս ղեկավարն ու 20-րդ դարի սկիզբը չի։ Հո չի ասելու, ոյ, մայ պրավասլավնե բրատյա, բան չի ասելու։ Գամ Թուրքից ազատեմ, հիմա ուրիշ ձև է, չէ՞, միջազգային հասարակարգում ուրիշ ձև է, կառուցվածքը ուրիշ է, պետությունների միջև հարաբերությունները այլ կերպ են կարգավորվում։ ՄԱԿ կա, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ կա, որտե՞ս թողնի գա ինչ անի, ինչ հիմնավորմամբ։ Հետո հելնեք ասեք, եկավ անեքսիայի ենթարկեց, եկավ գրավեց մեզ։ Այսինքն ոնց մոտենա վատամարդ ալնելու, ասում չեմ մոտենում, չես ուզում, չեմ գալի։ Դրա համար շատ սխալ է այս ձևով ներկայացնելը։ Ուզում եմ այդ իր հայտարարությունը գտնեմ։ Ուրեմն սենց է ասում. Итак, что говорит о том, окей, что в РФ начали сомневаться. Շատ լավ է գրե։ Լավ, այսքան հատվածը կարդամ։ Հետս եք, չէ, ժողովուրդ ջան։ Մի գնացեք, այսօր սենց բան է։ Մի քիչ այտենց ակադեմիական լայվ է ստացվելու, ջղայն պասիոնարներից չի։ Судя по всему, в России тоже начинают сильно сомневаться в том, что в итоге было сотворено с Республикой Арцах, а сейчас упорно и настойчиво осуществляется в отношении Армении. А что происходит? Ответ на поверхности. Огромное приращение территорий искусственно созданной и все еще не уничтоженной республики Баку. И опять за счет армянской земли, за счет гибридного варианта геноцида армян. Почему гибридного? Потому что прямыми соучастниками сегодняшнего геноцида армян являются власти Армении и власти Арцаха. Теперь попытаемся раскрыть смысл нашего утверждения о том, что уже в России начинают сомневаться, имело ли смысл начатое с 9 ноября 2020 года лжеперемирие в Арцахе, если в реалии война продолжается. Просто она приняла форму. Определение дать трудно, поэтому берем простейшее. Власти Армении продолжают продавать туркам армянскую землю. Доказательство новейшей трагедии сел Шурнух и Воротан в Сюникском марзе. Такая ситуация дает основание предполагать, что Пашинян Паша продал и Сюник и просто притворяется, что он якобы патриот Армении. Пашинян Гарагин Нежде вас повесил бы на первом попавшемся суку, причем с позором. А легендарный Андроник вообще бы расстрелял без суда и следствия. Итак, что говорит о том, что в РФ начали сомневаться? Мы уже писали, как в начале официальный представитель МИД России Мария Захарова 16 декабря на брифинге для журналистов всячески уговаривала аудиторию, что якобы Россия делает все возможное для установления долгосрочного и прочного мира в Закавказье. Կրկին, պարոն Շաքարյան ջան ու մնացածներ, ես սա կարդում եմ with a grain of salt, այսինքն մտքում պահելով այն պայմանները, որով Նիկոլը անընդհատ ժխտելով ռուսական մասնակցություն, հրաժարվելով դրանից, եկավ մեզ հասցրեց ամենավատ վարիանտին։ Ինքն է դա արել, ինքը փրկիչ չի։ Ինքը ամբողջովին պետքա տար Հայաստան Արցախ միասին, այսինքն սիրուն, այդ որ 6 ամիս ուզում է, որ Հայաստանն էլ տա։ Իսկ Արցախը շատ ավելի երկար ու դժվար էր, որովհետև Արցախում կա հակաթուրքական հզոր հենք,
Որովհետև Արցախը աշխարհագրորեն Հայաստանի դարպասն է։ Հիմա քանի որ դարպասը բաց է, մնացած Հայաստանը վերցնելու համար 6 ամիս։ 6 ամիս հաշվարկով թե ընդդիմությունը ոնց է ասած գնալու կռուգով, հետո մարդիկը տենց բայց թուղթը տեսել ես Աննա, բայց չգիտեմ ինչ է, հետո ինչ որ մարդիկ ինձ գրելու են email-ներ, այ կարաս սենց խոսած, կարաս սենց խոսած, քանի դուք դրանով զբաղված եք, թուրքը կգա այդ սաղ կհավաքի։ Okay։ Ուրեմն այսինքն ինչ որ հայտարարություն, որ Ռուսաստանի Դաշնության մի դկարը անի, ինքը սահմանափակված է այդ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Անես չի որ այդ 9-ը Պուտինն էլ է ուզել։ Եթե Ալիևը գրել է ու այս անասուն լակոտը այո է ասել, ու ռուսը վերջին վարքյանին խաղաղապահը մտցրել, ինքը դրանով սահմանափակված է, ինքը դրանից ավել չի կարա։ Ինքը թուրքի փրկիչն է, այո։ Դրա համար ինքը ասում է установление долгосрочного и прочного мира в Закавказье, որովհետև այդ փաստաթղթով ինքը մենակ այդ կարա հայտարարի։ Եթե Զախարովայի ասած հիշում եք, պարոն Շաքարյան ջան, այն մնացածն էլ հիշում եք, այն որ պետքա նամակ գրվեր Հայաստանից ու Զախարովան ասեց պետք է դիմում գրվի, որը մեզ հնարավորություն կտա, որ մենք միասին ստեղծենք հակահաբեկչական գործողությունների միացյալ օպերատիվ շտաբ։ Ու դա հնարավոր է 2016 թվականի ռազմական համաձայնագրի հիման վրա Ռուսաստանի Դաշնության ու Հայաստանի միջև։ Կոկոլը ուշացումով, քանի օր խաղաց, գիտե մի 5 օր, գրում է նամակ, որտեղ ինքը որպես Ասնավանյան նշում է Լևոնի թվի 97 թվի անասունությունը։ Ու մենք ունենք միրատվորեցներ։ Համար չի կարա Զախարովան ասի գնանք հակահաբեկչական գործողություն։ Հետո Կոկոլը գերիներ փոխարինելուց ինչ տվեց։ Սիրիացի վարձկաններին հանեց վերադարձրեց թուրքերին, այսինքն այն ապացույցը, որ մենք ունենք, որ վարձկաններ կան Հայաստանի տարածքում։ Չի կարա Զախարովան ուրիշ բան ասի, եթե Կոկոլը անում է այդ ամեն ինչը։ Դա համար ես չեմ սիրում, որ տենց Ռուսաստանն է մեղավոր թուր, ես մի քիչ այս բաները տենց ուրիշ ձև եմ նայում։ Հետո, затем уже 17 декабря российский президент Владимир Путин во время своей пресс-конференции подарил Чакертների մեջ наш Арцах кавказским татарам и туркам. Нагорный Карабах с позиции международного права является частью Азербайджана. Էդ էլ պետքա Զատուլինի հետ զրուցեք, որտեվ Զատուլինը շատ հստակ ձևով ներկայացրեց, թե սա ոնց էր մանիպուլյացիայի ենթարկվել, պետքա նայել դա։ 21 декабря, вот здесь սկզբում խոսացի դրա մասին, он же на заседании коллегии Министерства обороны РФ внезапно сказал, что якобы российские миротворцы стали гарантией безопасности в Нагорном Карабахе. Мы тоже с такой же настойчивостью и последовательностью опровергали утверждения Захарова и Путина. Но вот 24 декабря начальник Генштаба Вооруженных сил России генерал армии Валерий Герасимов на брифинге для иностранных атташе, как сообщала пресс-служба Министерства обороны РФ, сделал немало заявлений, касающихся Арцаха и Закавказья в целом. Вначале о глобальном. В Закавказье сохраняется конфликтный потенциал. Нарастание напряженности в мире способствует расширению масштабов терроризма и радикального экстремизма, продолжающийся глобальный экономический спад на фоне распространения коронавирусной инфекции, а также деструктивная внешняя политика ряда государств. Сохраняется террористическая активность в Сирии, Иране, Афганистане и Ливии, не снижается градус напряженности в ирано-американских отношениях. Уже первая фраза – это серьезный сигнал о том, что в российском Генштабе отчетливо осознают, перемирие от 9 ноября 2020 года – это всего лишь перерыв в конфликте, а значит перерыв в войне, а вовсе не установление долгосрочного прочного мира в Закавказье, как уверяла 16 декабря от имени МИД России Захарова. И эти слова Герасимова сигнал в том числе и предателям в Ереване Степанакерте, мол, не слишком и торопитесь, господа внутренние турки Армении и Арцаха. Стեղ համաձայնեմ, չի կարա Զախարովան ուրիշ հայտարարություն անի։ Չի կարա ուրիշ բանաձևով հանդես գա։ Դե յուրե բոլոր հայտարարությունները Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գենշտաբի ՄԻԴ-ի նախագահի իրենք որևէ կերպ չեն կարող հակասել այս ասածը գենշտաբի ղեկավարի ինքը վերաբերում է ոչ միայն Արցախին ինքը վերաբերում է այդ իմ ասած այս համաշխարհային պատերազմի հիբրիդային որ 70 լակոտ այդ ֆրազը վերցրել օգտագործել էր ես դա քիչ չեմ ներելու կոկոլ սաղ կոնյունկտուրային
Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է պատերազմի ամբողջ գծով, ինքը դրա համար սկսում է Լիբիայից, Սիրիա, Աֆղանստան, գալիս է Սիրիայով ու գտնում է Աֆղանստան։ Այդ սաղ մենք այդ արանքում ենք։ Այս մի պուճուր Հայաստանով Բրիտանա-Թուրքա-Իսրայելյան կոնգլոմերատը մի հատ այսքան գլխացավ է ստեղծել Ռուսաստանի Դաշնության համար։ Հիմա դե յուրե հայտարարությունները այսպիսին են, բայց դե ֆակտո գործողությունները Ռուսաստանի Դաշնության հանձին զենքերի տրամադրման, հանձին հետաքրքիր իշխանափոխության, որ Արցախում է տեղի ունենում առանց այսպես կտրուկ բաների, հա մենք այսօր արդեն տեսնում ենք ինչ-որ օդում պատտվող լուրեր, օրինակ Կոկոլի Պապու տան արտակնոցի պատտվող ճանճերի լուրեր, որ Արայք Հարությունյանին Արցախից ուզում է բերի իրան Երևանում սարքի փոխվարչապետ, որովհետև Արոյի դիրքերը դե թույլ են։ Ինչն է մեզ թույլ տալիս մտածել, որ դա շատ հնարավոր է, որովհետև Արայք կոչված անասունը իր ԱԱԾ պետին, որը անասուն է, որը փախած էր սաղ պատերազմի ժամանակ Արցախից, ուղարկել է Հայաստանի Հանրապետություն, որտեղ ինքը նշանակվել է Արցախի Հանրապետության տոլի նախագահի ներկայացուցիչ, չգիտեմ ինչ են իրանք, բայց Ռուսաստանի Դաշնությունը հստակ ներկայացնում է, որ Հայաստանում այս պահին մենակ պետք է իշխանափոխություն։ Հենց կոկոլիզմը, Արմեն Սարգսյանիզմը, Վաղարշակ Հովհաննիսյանիզմը, Հարությունյանիզմը, լուլու, լիլու, կուկուշ, մուկուշ, պուպուշ, այս անասունությունները, հենց ռատները քաշեն, իսկ ես տեսնում եմ ընդդիմությունից ուժեր ովքեր ֆլիրտ են անում, այս դավաճանական պարլամենտի հետ, ու այդ ֆլիրտի պատճառով մեր կորսված գյուղերը իրանց պատասխանատվության վրա էլ ու շատ տանգ նստելու, որտեղ մենք ստե հավ չենք, մենք այդ սաղ տենում ենք, ու այդ չի աշխատելու։ Իրանք ուզում են կտրուկ փոփոխություն, որ լինի ճիշտ լիդեր, ու ճիշտ լիդերը Վազգեն Մանուկյանն է, իրանք էլ ասել են։ Ու եթե հետո գալու է Քոչարյանը, որտեվ մեծ պատերազմ է սպասվում, Թուրքիան առնվազն 2021-2022-ին, մինչև 2024 ռազմական գործողությունների է պատրաստվում։ Дրա համար իրենք այստեղ ներկայացնում են деструктивная внешняя политика ряда государств. Экономический спад на фоне распространения коронавирусной инфекции. Мят хорацек, или? Хорацек. Напряженность в мире способствует расширению масштабов терроризма, радикального экстремизма. Իրանք չեն ուզում մեծ պատերազմ, Չինաստան, Ռուսաստան, Իրան ամեն ինչ անում են, որպեսզի այս բոլոր այս կետերը, երբ որ իրար ես գումարում, չէ, եթե դնես нарастающаяся напряженность в мире, способствующая расширению масштабов терроризма, радикального экстремизма, плюс продолжающийся глобальный экономический спад на фоне распространения коронавирусной инфекции, плюс деструктивная внешняя политика ряда государств, ինչ է ստանում, այսաղ գումարելիներ իրար հետ դնում ես, հավասար է համաշխարհային պատերազմ, բայց չմնաց, տնտեսությունը չկա, առողջապահական տնտեսական անվտանգության գործոնները չկան, աճող ահաբեկչական ռազմական գործողությունների սպոնտան բռնկման կենտրոնական աֆրիկյան պետությունը, ձեզ վկա հանրապետությունը, էդ էլ հետևեք, ունդեղ արդեն նշում է Սիրիա, Իրան, Աֆղանստան, Լիբիա, այսինքն այդ բոլոր կետերից սկսվելու է։ Մենք այս մի Հայաստանով լիքը հարց կարենք լուծեինք ու լուծում էինք։ Հայաստանը մի հսկայական խաղաթուղթ էր, թե իր ձեռքին, թե Ռուսաստանի եւ Իրանի համար, եւ թե Չինաստանի համար, որը մենք զոհաբերել ենք հանում Խուճուճի պալատկիքի Ստեփանակերտում ու անվճար հացատուն, որի ֆոնին թուրքը մտնում է Հայաստան, լռող պաշտպանության նախարարության ոչինչ չանող աղացեին, ոչ թե ոչինչ չանող, իրանք մեր բերաններն են փակում, ու Հայաստանը պաշտպանողներին, Արցախը պաշտպանողներին տանում նստացնում են, սպառնում են։ Այսինքն մենք ունենք, եթե համեմատենք, Անգլիան այն ժամանակ Հիտլերին էր ստեղծել, հիմա ստեղծել է Էրդողանին։ Էրդողանի թևը իշխանական իշխում է Երևանում։ Ձեր վիշիների կառավարությունն է, ու մենք պարտիզաններ ենք մեր երկրում։ Մենք պետք է պայքարենք իրանց դեմ։ Դրա համար բոլորը պետք է միավորվեն։ Ու դրա համար ես Գերասիմովի այս խոսքերը մի անգամայն այլ ձևով վերցանում։ Ես ավելի միջազգային տեսանկյունից, պարոն Շաքարյանցը ավելի Հայաստանի բուններ հայկական շահերից է տեսնում, ես տեսնում եմ ավելի մեծ խաղով, որտեղ առանց այդ մեծի հետ համադրելու մենք չենք կարող ճիշտ ձևով բանաձևել մեր խնդիրը, ինչ խնդիր է մեր առջև դրված։ Այսինքն այս ձևով մոտենալը խնդրին մեզ թողնելու է էմոցիոնալ դաշտում, այսինքն ավելի թուլացած դաշտում, եւ մենք ընդունակություն չենք ունենալու դիմակայելու այս բոլոր մարտահրավերներում։ Եթե մենք փակում ենք այսօր Թուրքի ճանապարհը
կտրուկ ձևով իշխանությունը փոխելով եւ միանգամայն այլ պաշտպանական ռազմավարություն եւ ապընտանգային ռազմավարություն վարելով սահմանափակելով Բրիտանիա-Իսրայելա-թուրքական ներգործությունը Հայաստանում եւ Արցախում մենք ստանում ենք այս բոլոր դաշտերից շահերի որոշակի կոնտինգենտ, որը մենք պետք է կարողանանք օգտագործել ընդհանուր մինչև 2025 տևելիք բանակցություններում մեր պահանջատիրությունը, այսպես մեր պահանջատիրությանը տիրություն անելու համար։ Այսինքն իրապես կամ ամեն ինչ են կորցնելու թավշի տակ մնալով կամ թավիշից առհասարակ հրաժարվելով մենք ստանալու ենք այն ամենը, ինչին արժանի ենք այս բոլոր 100 տարիների ընթացքում եւ հավատացեք, Հունաստանի փորձը շատ հետաքրքիր է, եթե Հունաստանին հաջողվել է, մեզ հաջողության, չգիտեմ, քանի աստիճան է սպասվում։ Եվ մենք պետք է այդ ամբողջ պոտենցիալը թե Հունաստանի, Եգիպտոսի փորձը օգտագործելով, թե Էմիրատների, թե Սաուդական Արաբիայի եւ այլն եւ այս արդեն կոնյուկտուրնի է, բայց մեզ առաջնահերթ պետք է մեր հաստատակամ դիրքը գրավել այս հետաքրքիր Իրան, Ռուսաստան, Չինաստան եռանկյունում, որտեղ չկա ամբողջական համադրություն, բայց կա այնպիսի հրաշալի մանևրելու դաշտեր, որոնցից առհասարակ ոչ մի կերպ մենք չենք տրորելու ոչ մի եվրոպական կամ ամերիկյան երկրի ոտքերը, որտեղ իրենք իսկապես տանուլ տալու շատ կետեր ունեն Մերձավոր Արևելքում, որտեղ մենք պետք է մեր հայկական գործոնը թե այս ուժերի հետ, այսինքն արևմտյան եւ թե ռուսների հետ կարողանանք համադրել եւ որոշակի հավասարակշռություն ստեղծել մեր շահերի իրագործման համար անհրաժեշտ ճիշտ բալանսի մասին է խոսքը։ Այս նույն մեխանիզմից որոշ չափով Իսրայելն է օգտագործում, որոշ չափով, որտեղ ինքը շատ ավելի ազգայնական մտածելակերպ ունի ու դա ավելի հաճախ իր դեմ աշխատում, քան իր կողմ, որովհետև վերջի Պաղեստինի հողերը իրանցի չեն, այսինքն իրենք վերցրել են հող որպես ազգային տեղ, որտեղ իրենք ապրելիս չեն եղել ցեղասպանության ժամանակ իրենց դեմ կատարված, իսկ մեզ ոչնչացրել են ու շարունակում են ոչնչացնել մեր պատմական բոլոր առումներով իրավամբ մեծ պատկանող հողերում եւ դա որակական շատ մեծ հատկանիշ է, որը չգիտես ինչի ցեղասպանության մասնագետները չեն սիրում տարբերանշել այս երկու ազգերը համեմատելիս, իսկ դա շատ կարեւոր հատկանիշ է ինձ թվում է։ Ուրեմն այս մի օրինաչափության մասին էլ ասեմ, այսօր երկար լայվ ստացվեց, մի տեսակ երկար լեկցիա կարելի ասել այս ամենի ֆոնի վրա կա էլի բրիտանա-թուրքական, դու կարող եք ասել թավշյա կամ հեղափոխական, հեղափոխություն չի եղել Հայաստանում, եղել է թուրքական խունտայի զավթում իշխանության Հայաստանի Հանրապետության հռչակագրի ոգու եւ սահմանադրության խախտմամբ։ Տեսեք ինչպիսին էր իրենց առաջին իսկ քայլերը սոցիալ-տնտեսական ոչ մի արդարության լծակներ, իրենց իսկ ասած դրոշակ սարքացակը կոռուպցիոն եւ այլն աբսոլյուտն չէին զբաղվում, որովհետեւ դու չես կարա, եթե եկել ես երկիրը քանդելու, դու դրանցով զբաղվելու ժամանակ չունես, տեսեք ինչպես էր իրենց օրինաչափությունը։ Իրենք այդ սոցիալ-տնտեսական ու կոռուպցիոն չգիտեմ ինչերը օգտագործեցին, այնքանով որքանով իրենց պետք էր, որում լիքը ստելով, ընդ որում ապացուցված է, որ ստել են, որտեղ դատական գործեր կա իրենց դեմ հարուցված եւ հաղթած, որտեղ իրենք պարտվող կողմ են հանդես եկել, զրպարտություններ տարածելու համար, այլ բանը, որ զոմբիները չեն սիրում դատական գործեր կարդալ, կոկոլնը չի սիրում, իրան թվում է դատավորներն են վատ, ինքը չի հասկանում, որ ինքն է վատ։ Իրենք այդ խնդիրները օգտագործեցին այնքանով, որքանով անհրաժեշտ էր Արցախի հողը պաշտպանող ցանկացած գործիչ, մշակութային, քաղաքական, դիվանագիտական, բիզնես, հոգևորական, քաղաքական, այս բոլորին դարձնել մի հատ սև փաթեթ ու այս բոլորի ոտքը կտրեն Արցախից, բոլորի։ Ինքը ինչ էր ասում այդ ամբողջ ընթացքում, որ ինքը վարում էր ուխտադրուժ բանակցություններ ու երկիրներ վաճառում, Արցախցու հողներ վաճառում, ինքը ասում էր ես շատ մեծ ձեռքբերում ունեմ, ես վերելակում պայմանավորվել եմ, որ առաջնագծի շփման գծում փոխադարձ գրակոչները ավելի քիչ են լինելու, ավելի քիչ կլինեն, մենք կբանակցենք ու դուք կտեսնեք, որ մենք ունենանք, այտենց ասում էր, չէ, հրաշալի հարաբերություններ Ադրբեջանի հետ այս կոմենքոմ, ինքը ասում էր, որ լուծում ընդունելի լինի Ադրբեջանի համար, միլիոն անգամ ինչև հիմա էլ կրկնում եմ, ինչպես նաև ասում էր, որ այդ մեր ղեկավարների բանակցելու ձևը ու տոնն է եղել վատ,
որ Ալիևը չի գնացել գործարքի, իսկ ինքն էս պուպուշ կլինի, որ կգնա գործարքի, ու մենք տեսանք այդ գործարքի, հիմա տեսնում ենք այն ժամանակ մենակ ես էի տեսնում։ Բայց այդ սաղ ընթացքում ինչ էր անընդհատ ասում։ Ինչ են լիքը մարդիկ իմ լայվերի տակ գրում, բայց իսկապես շփման գծում կրակոցները քիչ են, բայց իսկապես շփման գծում կրակոցները քիչ են, ու ես ասում էի, կրակոցները քիչ են, բայց Նախիջևանից քանի հեկտար գրեք, ոչ միայն անցել ադրբեջանցիներին, այլ անցել է Թուրքին նաև, որտեղ իրենք դիրքավորվում են, իրենք կատարում են ինժեներատեխնիկական համալրման աշխատանքներ, համանման աշխատանքներ կատարում են նաև արցախյան և հայաստանյան ողջ առաջնագծով։ Այսինքն, եթե դու իբրև թե բանակցում ես հանուն խաղաղության և երկու կողմերի իբրև թե խաղաղության պետք է նախապատրաստվեն, ուրեմն եթե համարում ենք, որ պետք է կրակոցները քչանան, ուրեմն և չպետք է լինի ինժեներատեխնիկական համալրում, բայց այդ ամբողջ ընթացքում իրենք և համալրեցին և առաջ եկան։ Եվ դրա օրինակները անընդհատ մարդիկ տալիս էին, նկարած, ամեն ինչ տալիս էին։ Ու մարդիկ ասում են, տեսեք ինչ քիչ զոհ ունենք։ Տեսեք, այս ինչ թվին այսքան տղա է այս պիրյոդից այս պիրյոդմա, տեսեք, Նիկոլը փրկիչ է, փրկեց իրանց։ Հետո գալիս է պատերազմը, այդ սաղ դիրքերից, ուխտադրուժ կերպով իրանք ամբողջ ընթացքում փորձում են բանակը այնպես թուլացնել, հոբ համակարգերը չաշխատեն այս կողմ այն կողմ, փոխում են պաշտպանության նախարարության ողջ քաղաքական թիմը, հիշում եք, այդ տվյալները, որ իրենք մարտավարական օպերացիաներ իրականացնող թիվը սակավացրել են, ավելացրել են գրասենյակային առնետների դասը։ Այսինքն քաղաքական այդ թիմը շատացրել են, որոնք մեզ տանելու են դեպի պարտություն։ Եվ մենք ունեցել ենք այդ ընթացքում Վրաստանի տարածքում Ադրբեջանի և ԱՄՆ-ի ներկայացուցիչների հետ հանդիպող ՀՀՊՆ-ից, ով տվել է շատ զգայուն ինֆորմացիաներ, Քարամյանի օրոք է դա եղել, հանձնել է հակառակորդ կողմին։ Հետո այդ հանձնողը փախելով հիմա Ամերիկայում վերընկած է։ Իրան չեն բռնել։ ԱԱԾ-ն վերցրել է այն բոլոր հանգամանքները, որոնք ապացուցում են, որ եղել է տենց բան, բայց այդ անասունը փախած է հիմա, փախցրել են իրան։ Այսինքն տանում են պարտվողական պատերազմի, այդ իբրև թե փրկիչ Նիկոլը, որ այդքան լավ բանակցություն էր տանում, պարզվում է առնվազն 5000 զոհեր, շատ հետաքրքիր պայմաններում գերեվարության մեջ հայտնված մեր զինվորներ, շատ հետաքրքիր ձևով վարվող բանակցություն գերիների վերադարձի հետ կապված, հսկայական մեծ քանակի զոհեր, ու հիմա ինչ վիճակի ենք։ Հիմա ասում է, Նիկոլը այս հրաշալի հայտարարությունը ստորագրելով, այն նույնի հետ համեմատեք, փրկել է 25000 կյանք, ու հիմա անեց կբանակցի, որ մենք ունենանք հրաշալի ներգործություն Թուրքիա-Ադրբեջան նոր ենթակառուցվածքների համակարգից։ Թող Մեղրին էլ տա, թող Սյունիքն էլ տա, թող ես էլ տա, թող են էլ տա, թող են էլ տա, ու հետո մենք ապրենք լավ։ Նիկոլը փրկիչ է։ Բայց բա թողնենք մեր տղեկը գնամ անասունություն։ Ռուսին չենք ուզում։ Տեսել ենք, ձեր ռուսը Թուրքիա հետ մեր երկիրը էսի ինչ է անում։ Այս ամեն ինչը բրիտանա-թուրքական լինիաներ է։ Ու սաղ իրենց մամլոմիջոցներով է գնում։ Ու տեսնում եք այն օրինաչափությունը, որ հիմա Հայաստանի տարածքում բռնել է տալիս այն հրամանատարներ, գործիչներ, բոլոր կարգի գործիչներ, որոնք հասկանում են, որ ինքը հիմա Հայաստանն է զոհաբերում։ Ինչպես որ առաջ հասկանում ենք, որ Արցախն է տալիս, հիմա մենք ասում ենք Հայաստանն է տալիս։ Այսինքն այդ բազարները, որ ինքը ասում է, չէ, Թուրքը այսքան 100 մետր հեռու չի Սևանա լճից, այսքան կիլոմետր է հեռու, այսինքն մեր համար արդեն ընդունելի է, որ վсё Արցախը գնաց, Բերձորը գնաց, Քարվաճարը գնաց, մենք բիտվա չենք տալիս, մենք սահմանապահ զորքը, կանոնավոր զորքը չենք անում բոլորի դեմ։ Արսեն Խարատյանի ազգականն է այդ մարդը, որը ՊՆ-ում աշխատելով տվել է ինֆորմացիա թշնամի կողմին։ Ու հիմա ինքն էլ է փախած Ամերիկա։
Խառատյախքը գտնվում է կապի մեջ նաև Արմեն Սարգսյանից հետ, Արմեն Սարգսյանը ինքը պատերազմի ընթացքում եւ հիմա էլ երևի գտնվում է տարօրինակ ճամփորդությունների մեջ, ասել եմ միջազգային լվացքատուն, բոլոր հարաբերությունների առումով լվացքատուն, փող, զենք, քաղաքական բարգեյնա, գործարքներ Հորդանանում, Շեյխեր Մեյխերի հետ հանդիպելով, в общем, այս անասունությունը շարունակվում է, որտեղ ես ասել եմ, մեզ իշխում է թուրքաֆաշիստական խունտան, ու մենք պարտիզաններ ենք մեր երկրում, որոնք պետք է ազատագրեն։ Նույն օրինաչափությամբ իրանք հիմա ուզում են բանտարկեն, ուզում են դատավորներ փոխել չգիտեմ ինչ, որպեսի բանտարկեն, ճնշեն, բոլորին հավաքեն տանեն լցնեն բերթերը, որպեսի ոչ թե 20 կիլոմետր ու չգիտեմ ինչ, հա ինչպես որ առաջ էին ասում, չէ՞։ Նիկոլը փրկելա, շփման գծի վրա կրակոցներ չկան, դե հիմա թուրքն է, առաջ է բերել դիրքը, հիմա ինչ անենք, հիմա ոնց կբանակցենք, այնց կլինի, կարևորը մեր տղեկ էլ չեն մեռնում։ Միևնույն ժամանակ վարվում էր քաղաքականություն, որպեսի Արցախի տարածքից առհասարակ դուրս գան ռուսական, իրանական, ռազմական, հետախուզական ներգործության բոլոր լծակները եւ մնան մենակ սորոսական, ամերիկյան, թրքաբրիտանական տարրերը։ Այդ իսկ պատճառով մեկուսացված էին գեներալները, որոնց մեկուսացված պայծ խուճուճը նաեւ պատերազմի ընթացքում։ Որտեւ երբ որ իրանք դաշտ են դուրս գալիս, գալու են դաշտ նաև ռուսական, իրանական կողմերը եւ մենք չունենանք որևէ այսպես այդ հարավային շրջանները որ տրվեց, մենք ամբողջովին պահպանում ենք Իրանի հյուսիսարևմտյան սահմանի անվտանգությունը։ Իսկ դա հսկայական ծառայություն է, դա շատ մեծ գործ է։ Իսկ հիմա այնտեղ իսրայելյան ռազմական հետախուզությունն է վխտում։ Ես դրա համար շատ դեմ եմ այն բոլոր գործիչներին, ովքեր մտածում են, որ պետք է իսրայելյան զենքի հետ միասին, հասկանում եք, զենքը առնել է այդ գործի ամբողջ էությունը չի, զենքի հետ գալիս է նաև ռազմական հետախուզության աշխատող Իսրայելից։ Գալիս է ինստրուկտաժի Փրթեանի։ Եթե լարցավում է ինստրուկտաժանում, գալի մտնում է քո երկիր, քո ստրատեգիական պարտների դեմ սկսում է եզություններ անել։ Այդ մի նայեք, որ Իրանը Ադրբեջանի հետ կամ Թուրքիայի հետ շաքար-մաքար խոսում է։ Իրականում շաքար-մաքար չկա։ Բոլորը դիրքավորվում էին բացի մեզնից։ Հիմա նույն բանը Հայաստանում են իրանք ուզում անել։ Արմեն Սարգսյանը մնում է իշխանության եւս 6 ամիս, որպեսի նույն բանը անի։ Ովքեր որ դեմ են թուրքերի կողմից կայացվելիք զավթումներին, իրանց բոլորին պետքա փակել, իրանց բոլորին պետքա ներկայացնել սև, կոռումպացված, ռոբասերժական, իրանց բոլորի կոմենտներում, ֆեյսբուքներում պետքա անպայման զոմբիների բանակներ բերել, ասել, որ այդ մարդիկ վատն են, քխեն, էսեն, են, իրանց մասի զրպարտություններ տարածեն, ստեր գրեն ու փակեն։ Իրանց լայվերը չնայեն, ասենք իմը չնայեն, ես ինչ ասում եմ չլսեն, ինձ մամլո հարթակներում տեղ չտան, ոչ միայն ինձ, այն բոլոր գործիչները, որ ես բոլոր ամիսների ընթացքում խոսել էին, դրա համար ասենք Շուշան Պետրոսյանի երգելը իրենց համար վտանգավոր է, ուրեմն Շուշանը պետք է ներկայացվի որպես վատ մարդ։ Արփինե Հովանեսյանը օրենքները բացում դնում, ասում այ կալբասայ անասուն, չես տենում տարբերությունը վարչական սահմանազատման երկրի ներքաղաքական առումով ընդունված օրենսդրության եւ պետական սահմանների, պետական սահմանազատման մասին միջազգային նորմերի միջև տարբերություն դու չես հասկանում, որ չկա տենց բան։ Դա համար պետք է ներկայացնել Արփինե Հովանեսյանը վատն է, երեխայքինքը հատկա յանքը նախքին է։ Հա Արփինե Հովանեսյանը ինչ որ բան ասեց։ Զոմբիացնում են։ Ինքը չպետք է խոսա։ Դրա համար այն ինչ որ ձեզ ներկայացում է որպես երկրապահ, պատերազմից փախած ու ոչ մի օպերացիա չունեցած սիմուլյանտ աննասուն շարլատան Սասուն Միքայելյանը, որի համար պլասկաստոպ դասալիքի քայլելը Գյումրիից Երևան ավելի կարևոր է, քան բոլոր ռազմական գործիչների կյանքի մահու կռիվը Արցախում, որտեղ ինքը ժամանակ էր փախացման գալու, պետք է գյուլլեին։ Սերժը չի թողել որ գյուլլվի, Սերժը չի թողել որ իժան գյուլլվի։ Ու իրանք հիմա սա Սերժի դեմ ինչ որ բաներ ունեն Թուրքիա անունից։ Այս սաղ գործիչներին իրանք ուզում են հավաքեն, անունը դրել են նախկին, էտելա զոմբիացում։ Ինչ նախկին 30-ամյա պատմություն ունեցող երկրում։ Մեզ 30 տարի թալանել, ինչը տեն թալանել այ անասուն, խաղաղ ապրում էիր։ Ոչ բանակցային գործընթացի ցերխաբար, ոչ բանակի ցերխաբար, ոչ մի բան։ Այդ մնացած բաները կողքի երկրներում ավելի շատ էին։ Այդ ոնց է տենց իրար միշտ չեն ուտում։ Իսկ դու պատրաստ ես գնաս ցեղասպանության, գնաս ցեղասպանվես, որտեղ աննասուն ես, մենակ աննասունը կարա գնա տենց ինքնասպանության։
Սաղին պետք է հավաքեն, մի 3-4 ամիս ասեն, տեսեք խաղաղություն է։ Մի հատ էլ այդպես կարող է կողքից ճամփա անցնի, մի երկու գրուզավիկ սպայկան պամիդոր բերի Թուրքիայից, Հայաստանում ծախի ուրախանա։ Այդ աննասուն սպայկեն, աննասուն լֆիկ, աննասուն գրզոն, լյուբոյ որ Թուրքիա այդ բիզնեսը անում է սորին, աննասուն եք դուք։ Դավաճան հայվան, ասած դասականի։ Դուք դավաճաններ եք, դուք երկիր ծախող աննասուններ եք, անողնաշար աննասուններ եք։ Ու ձեր գլխի նայածը չկա։ Կա ապազգային վտանգի կոմիտե, ծառայություն։ Որտեվ լյուբո երկրի ածը իր բիզնեսմեններին ասում է բիզնեսը տնից պետք է անես, որի ազգային գերակաշահերի վնաս չհասցնի։ Էսը քեզ ձևերը կյանք։ Ձևերն է կա։ Ալամ աշխարհի բոլոր հնարավորություններից գնացիք Թուրքիայում հնարավորություն գտաք կամ Իսրայելում գտաք, լուրջ։ Սաղ աշխարհը ուրիշ տեղ չկա։ Ասենք Անտարկտիդան այդքան ռեսուրսներ ունի։ Գնացեք հետաքրքրության համար ընդ մի հատ փայաբաժին հանեք, ընդ կակրս ձեր նման շուստրիկներին կընդունեն։ Փողի կարիք կա այնտեղ բոլոր երկրների պետական ռեսուրսներում։ Հիմա այդ են անելու։ Ներկայացնեն, որ սրանք քխեն, իրանց տանեն փակեն։ Ուզում եք դասատու եղեք, ուզում եք բժիշկ եղեք, ինչ ուզում եք եղեք։ Ու թուրքը տենց գա, որտեվ թուրքը հիմա պրոստը փորձում է, գալի դրոշով ֆրֆռում է հայկական գյուղերում։ Տեսնում չկա դիմադրություն, դիրքերը ավելի է մոտեցնում, մի կրուկ, մի քանի սանտիմետր ավելի է գալի ֆռում, տենում այլի ռեակցիա չկա, իրան ոչ մեկ չի ասում հեռադետ քաշի, դիրքերը առաջ է բերում։ Բարի գիշեր Լուսիկ ջան, բարի գիշեր Թեհրանին։ Ու հետո ինչ է կատարվում։ Դու կատարվում եք, ինչ որ եղավ Արցախում։ Դուք Արցախցուց լավն եք։ Արցախն էր մեղավոր, որ դուք այտենց եզի հայվան եք մեծանում։ Կամ Արցախցին հայ չի, կամ դուք ավելի լավ հայ եք, կամ չգիտեմ ինչ։ Այտենց էլ մտածելով էլ այտենց գնալու եք Թուրքի բաժին դառնաք։ Դրա համար ես սարկազմի եմ ենթարկում պաշտպանության նախարարության իբր թե հոբ համակարգի զորավարժությունն է, ում է խափում է վաղո, ում է խափում։ Այս զոմբոստանի շիրիշական չգիտեմ խավարասեր թիվ 1 Մունդրիկ աննասուն 90-ականների ինչքան տրեպկա էտի Անդոնը Շիրինյան ես նայում ես աննասուն ռոժներ պատերազմից փաղած դասալիկ հայվաններ ձեր անվտանգության հարցերն են լուծում ազգային ժողովում պետական պաշտպանության անվտանգության կոմիտեի ղեկավարը Անդոնը Լևոնի աժ ջեբի թաշկինա գվաղոն ձախ ջեբի թաշկինա երկուսի վրա այնքան քիթը մակրա է հոտած են Այդ երկուսը հիմա որոշել են ձեզ ասեն, որ դուք պետք է Ադրբեջանի Թուրքիայի հետ հիմա արդեն, քանի որ Արցախն էր ձեզ խանգարում, հա, հեսա բան են անելու, դիվանագիտական հարաբերությունները զարգացնելու, դուք տնտեսապես աճեք, նավթ, բան, կոմենկոմ։ Տարօրինակ չի, չեք ուզում մտածեք այդ ուղղությամբ, որ что-то не так։ Լայվը դրա համար է երկար։ Սրանք բոլորը թավշյա դավաճանական պլաստ են որոնց հստակ օրակարգն է ձեզ խափելով, ձեր գլխի տակ խափուսիկ բարձ դնելով, իբրև թե ձեզ փրկեցին, ձեզ դեմ տան ուղիղ Թուրքի բայրակտարին։ Ու ոչ մի համակարգ ձեզ չի կարող պաշտպանել, որովհետև դրա հետ զուգահեռ իրենք ամբողջովին ոչնչացնելու են Ռուսաստանի Դաշնության, Իրանի հետ ցանկացած կապ, Չինաստանի հետ արդեն այդ կապը չկա։ Եվ ոչ մի արևմուտք իր նավերով ձեր լեռները չի բարձրանալու։ Մի քանի էգզեմպլար հայ, մի քանի տեղ կփրկվի, կգնաք Շվեդիայի ինչ-որ մի քաղաքի, կորած գյուղաքաղաքի, ինչ-որ մի առաքելական եկեղեցում հերթ կկանգնեք, այնտեղ խալդեացիներից, ասորիներից հետո ցույց կտակ հայկական տարազով համերգ, որպեսզի շվեդները իմանան, որ շատ հին շուկով ժամանակին ինչ-որ միտեղ մեծագետքում, միջագետքում ապրում էր մի հին քաղաքակրթություն, անունը հայ։ Այս միտքը պահեք, ոնց կարա գնացեք քնեք, որտեղ ես միտքս չեմ կարող քնեմ։ Anyway, մերսի կներեք, որ երկար էր, մերսի ձեր կամպանիայի համար, սենց հավեսով։ Էս իմ այսենց նորմալ, ոչ էմոցիոնալ, էս իմ լեկցիայից ձենն է, այսպես ասած, իմ լեկցիայի ոչն է, ինչպես տեսնում եք, բայց դրանից էությունը չի փոխվում իրերի։ Շատ մերսի ձեզ, պաչիկներ ու բարի գիշեր։